Barak, Hamer, Yutali. Խորհուրդ ենք տալիս համտեսել գաղտնի. Եթե հարևանները նկատեն կամ հոտն առնեն, ձեզ ոչինչ չի մնա. Պատվիրեք գրիլներ եւ խորովածներ Grill Express-ում. Հեռախոս 011 30 11 11. Բարև ձեզ իմ ամենասիրելի հերոսադիտողներից, ģեր ամենասիրելի հերոսադիտողներ։ Բարի առավոտ, ջերմ ժպիտով ուրախ մենք ողջունում ենք ձեզ եւ ուզում ենք որպեսի ձեր օրը անցնի հանգիստ, հանդարտ։ Այս օրը չորեքշաբթի է, պարտադիր չի որ ուրբաթ օրը մենք ուրախ լինենք։ Բացարձակ պարտադիր չի սիրելիներս, ինչպես տեսնում եք դուրս այնքան էլ տաք չի ցուրտա եւ այլն, բայց ամենայն դեպս ես մեծ հաճույքով եկա իմ աշխատանքին, որովհետեւ գիտեի որ դեզ հետ հանդիպելու եմ եւ մոտարապես 2 ժամ անցկացնելու ենք միասին։ Իսկ որպեսի զրույցը էլ ավելի հետաքրքիր լինի, հայերի համար ամենակարևոր բանը իրենց երեխաներն են, արի խոսենք երեխաներից։ Վայ, հա։ Հա, իհարկե, բոլորս էլ սիրում ենք մեր երեխեքին, ինչ անենք երեխեքին, զգույշ չմցած եւ այլն եւ այլն։ Ժամանակակից աշխարհում ամենաշատը երեխաներ ծնվում են Նիգերիայում։ Այնտեղ յուրաքանչյուր 15-ից 40 տարեկան բնակչուհի լույս աշխարհ է բերում նվազագույնը 7 երեխա։ Մոտ 7 երեխա, այո, եւ գիտնականները, այսինքն ոչ թե գիտնականները, խելոք մարդիկ հասկացան, որ հասարակությունը, երբ որ այսպես ասած, այնքան էլ զարգացած չի լինում եւ պատասխանության զգացում մարդիկ չեն ունենում, ապա երեխաներ շատ են ունենում։ Հակառակ դեպքում, ասենք օրինակ Գերմանիայում, ասենք շատ քիչ է ծնելիությունը, որովհետեւ հասարակությունը ավելի է, այսպես ասած, խելոք է կազմակերպված եւ ինտելեկտուալ։ Այո, 1000 մարդու հաշվին բաժին են գնում մոտ 8 երեխա։ Մոտ 8 երեխա։ Դա իհարկե շատ քիչ է։ Դրա համար, երբ որ այսպես տրտնջում ենք, որ Հայաստանում ծնելիությունը այնքան էլ բարձր մակարդակի չէ, պետք է հասկանանք, որ մենք էլ ենք արդեն կամաց-կամաց զարգանում եւ այսպես ասած մեր հասարակությունը ավելի պատասխանատու է մոտենում երեխա ունենալուն։ Ամեն դեպքում յուրաքանչյուրն ունի իր վատը եւ իր լավ կողմը։ Այո, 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 իհարկե, իհարկե։ Լավ է, որ այնքան խելացի են, հասկանում են, որ դա պատասխանատվություն է, բայց վատը, որ ծնելիությունն է նվազում, այդպես երեխաներ չեն ծնվում։ Իսկ եթե հավատանք վիճակագրությանը, ավելի վատ նորություն, ապա տղամարդկանց 60% եւ կանանց 40% պարբերաբար դավաճանում է իր երկրորդ կեսին։ Շնորհակալություն։ Դեզ շատ շնորհակալություն։ 40%-ը քիչ, պատկերացու 7 միլիարդից, եթե հաշվենք, որ մոտարապես 4 միլիարդ կին կա, ապա այդ 4 միլիարդի 40%-ը, տեսեք, ինչքան դավաճան կանայք ունենք։ Բայց ոչ հայկանա։ Հա, մենք հայերի մասին չենք ասում, հայերը հայերը միայն տղամարդիկ են։ 7 միլիարդի մեջ չի մտնում, այլ նաև ընդհանրապես ոչ մի տեղ չի մտնում, մենք առանձին ենք։ Ո՞րտեղ ենք մենք։ Որպես տեսակ, որպես պոպուլյացիա, այսպես ասած, այո։ Բայց սեր փնտրում են բոլորը, հայ լինես, թե հայ չլինես, Սերգեյ ջան, քանի որ այն պարգևում է անփոխարինելի զգացողություններ։ Ասում են, որ սերը ընդամենը 3 տարի է, այսպես ասած, մնում, նա, գիտեք, օցանելիքի նման է, այն, երբ որ բաց է մնում, կամած, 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 այսպես ցնդում, ցնդում եւ գնում է։ Բայց շատ հաճախ սերը երկար է մնում այն դեպքում, երբ որ այն միակողմանի է, կամ երբ որ ունի ինչ-որ խոչընդոտներ, հա, այսպես ասած։ Բայց նաև շատ հաճախ լինում են մարդիկ, ովքեր սիրում են անվերջ, նվիրված են անվերջ, եւ սերը հավերժ է, Սերգեյ։ Օրինակ ինձ համար։ Օրինակ հավերժ բան ոչինչ չի լինում, աշխարհում անգամ տիեզերքը հավերժի, ոնց կարող է լինել հավերժ սեր։ Կարող է լինել, եթե դու իսկապես սիրում ես, ես այդպես եմ կարծում, դա իմ տեսանկյունն է, ու ինձ ուրիշ բան չասես։ Անայ, դե քո սերը մի օր 100 տարի հետո կմեռնի նաև քեզ հետ։ Դե 100 տարի, այո, ինձ։ Դե ուրեմն հավերժի վերջանցան կանանք։ Հա, այդպես հավերժի, բայց ոչ կյանքում։ Իդեպ դժբախտ սերը տարօրինակ գիտնականներն առաջարկում են բուժել այնպես, ինչպես վնասակար սովորություններից կախվածություն, այսինքն ամառն է, ինչպես նարկոմանիան, ասենք այդ մարդ անընդհատ ինչ-որ մեկին սիրում, իսկ այդ մեկին այն չի սիրում, երբ որ սերը արդեն վնաս է բերում այդ մարդուն, երբ որ արդեն փչացում է նրա կյանքի որակը, ապա այդ սիրոս պետք է հրաժարվել թեկուզ հոգեբանի, բժիշկների եւ դեղորայքի միջոցով։ Իսկ եթե կան ամուսիններ, ովքեր ուզում են իրենց հարաբերությունների մեջ ինչ-որ թարմություն մտցնել եւ պետք է նորություններ անել, օրինակ, հարկավոր է շաբաթը գոնե մեկ անգամ խենթություններ անել, օրինակ, ընտրել ռեստորանում, մեկնել ճամփորդության կամ դուրս գալ պարզապես բոսանքի կամ սիրով զբաղվել, ասենք, ցերեկը, ասենք, քպլուի ներկայությամբ, բայց երեխայի թեմա չի հանգարի նախապես նաեւ եղանակի մասին ծանոթանալը, դա էլ կօգնի ինչ-որ խենթություն անելու համար, այնպես որ միանանք Գագիկի ընթացքում կարելի է սիրո զբաղվել, նաև շատ երկարացնում ես զգացմունքը, դու ուժեմ։ Սերգեյ ջան, ես ուզում եմ Գագիկին ողջունել, բարի առավոտ Գագիկ։ Բարի առավոտ, բարի առավոտ Անահիտ։ Դու ել ես պատրաստ ինչ-որ խենթությունների քո կնոջ համար։
Այո, իհարկե։ Ապրես, Գագիկ ջան։ Իսկ խենթ եղանակ ես մեզ ասել ասել։ Այսօր դերևս ոչ, այսօր եղանակային պայմանները դերևս կայուն են, իսկ վաղը։ Բայց տակացել է, Գագիկ ջան, սխալ է։ Այո, բավական ինչ երմաշտանը բարձրացել է, հատկապես Երևանի բարձրադիր հատվածներում, սակայն ցածրադիր հատվածներում եւ Արարատյան դաշտում գիշերը դեռ բավականին ցուրտ է եւ ամենավատնային է, որ այնտեղ դիտվում է խիտ մառախուղ։ Այդ սակայնից հետո չլսեցինք մնացածը, ամեն ինչ լավ է, հիմա լսում ենք քեզ։ Եղանակի տեսությունը ներկայացնում է Samsung ընկերությունը։ Հետևեք Samsung ընկերության նորություններին եւ անակնկալներին Samsung Armenia Facebook-յան էջում։ Հանրապետության տարածքում այսօր եղանակը կպայմանավորվի թույլ արտահայտված անտիցիկլոնային գոտում։ Գրեթե բոլոր շրջաններում կդիտվի անպամացության ավելացում, սակայն դեռևս սպասվում են առանձտեղումների եղանակ։ Թույլ ձյան տեղումներ վաղ կգրանցվեն հատկապես հանրապետության արևմտյան շրջաններում։ Օթային հոսանքների քարտեզները ցույց են տալիս, որ հարավարևմտյան տակոտի ներհոսքը հանրապետության տարածք շարունակվում է, որը հատկապես բուրուն է արտահայտվում լորի տավուշում եւ Սյունիքում։ Այստեղ օթի ջերմաշտանը այսօր կբարձրանա եւս 1-2 աստիճանով, իսկ Արարատյան դաշտում ջերմաշտանի էական փոփոխություններ այսօր չեն կանխատեսվում։ Արցախում սպասվում է փոփոխական անպամացությամբ առանձտեղումների եղանակ։ Օթի ջերմաշտանը Ստեփանակերտ քաղաքում գիշերը սպասվում է 1 աստիճան ցուրտ, իսկ ցերեկը օդը կտականա մինչև 10 աստիճան։ Սյունիքի մարզում նույնպես տեղումներ չեն սպասվում։ Օթի ջերմաշտանը այստեղ հատկապես բարձր է հովտային գոտիներում։ Մեղրիում գիշերը սպասվում է 2 ցերեկը 10 աստիճան տաքություն, Կապանում գիշերը 1 աստիճան ցուրտ, ցերեկը 15 աստիճան տաքություն, Գորիսում գիշերը 0-ին մոտ, ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն։ Վայոց Զորի մարզում օրվա երկրորդ կեսին անպամացությունը խտանա, սակայն գդիտվի առանձտեղումների եղանակ։ Ջերմու քաղաքում գիշերը սպասվում է 4 աստիճան ցուրտ, ցերեկը 3 աստիճան տաքություն, Եղեգնաձորում գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկը 3 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում սպասվում է առանձտեղումների եղանակ, ցերեկային ժամերին մարզի ոչ տարածքում ջերմաշտանը դրական է։ Մարտունի քաղաքում գիշերը կգրանցվի 2 աստիճան ցուրտ, ցերեկը սպասվում է մինչև 2 աստիճան տաքություն, Գավառում գիշերը սպասվում է 5 աստիճան ցուրտ, ցերեկը 3 աստիճան տաքություն, Սևանում գիշերը 1 աստիճան ցուրտ, ցերեկը 3 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում սպասվում է առանձտեղումների եղանակ, երեկոյան ժամերին հատկապես լեռնային գոտիներում սպասվում է քամուշ գնացում հարավային ուղությամբ մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Հրազդան քաղաքում գիշերը սպասվում է 4 աստիճան ցուրտ, ցերեկը 3 աստիճան տաքություն, Աբովյանում գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկը 4 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում նույնպես գտիտվի առանձտեղումների եղանակ։ Օրվա առաջին կես այստեղ կլինի մառախլապատ, իսկ օրվա երկրորդ կեսից մառախուղը կցրվի։ Արարատի մարզում գիշերը սպասվում է 6-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 1-ից 2 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում նույն ջերմային ֆոնն է հաստատվել։ Գիշերը սպասվում է 6-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 1-ից 2 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում կայուն եղանակը կպահպանվի, աշտարակ քաղաքում գիշերը կգրանցվի 10 աստիճան ցուրտ, իսկ ցերեկը օդը կտականա մինչև 1 աստիճան, Ապարանում գիշերը սպասվում է 7 աստիճան ցուրտ, ցերեկը 4 աստիճան տաքություն։ Տավուշի մարզը կգրի հարավարևմտյան տաքոթային հոսանքների ազդեցությունը, այստեղ ջերմաշտանը շարունակում է նորմալից բարձր մնալ 3-ից 4 աստիճանով։ Իջևանում գիշերը սպասվում է 4 ցերեկը 16 աստիճան տաքություն, Դիլիջանում գիշերը 1 ցերեկը 13 աստիճան տաքություն։ Ցերեկը բավականին տաք է նաև Լոռու մարզում։ Վանաձոր քաղաքում գիշերը սպասվում է 2 ցերեկը 9 աստիճան տաքություն, Տաշիրում գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկը 10 աստիճան տաքություն։ Այսօր օդի ջերմաշտանը կբարձրանա նաև Շիրակի մարզում։ Գյումրիում գիշերը սպասվում է 6 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ին մոտ, Աշոտքում գիշերը 7, ցերեկը 1 աստիճան ցուրտ։ Իսկ մայրաքաղաքում այսօր գտիտվի անպամացություն, սակայն առանձտեղումների եղանակ։ Ցածրադիր հատվածներում օրվա առաջին կեսին մառախուղը կպահպանվի, իսկ օրվա երկրորդ կեսից մառախուղը կցրվի։ Քամին կլինի հարավարևմտյան մինչև 2 մետր վարկյան, օդի հարաբերական խոնավությունը խիստ բարձր է մինչև 90%, մթնոլորտային ճնշումը նորմալի սահմաններում է 672 մմ սնդիկի սյուն։ Օդի ջերմաշտանը Շենգավիթում եւ կենտրոնում գիշերը սպասվում է 6 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան տաքություն, Ավանում գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկը 3 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, մնացեք սիրով։ Ես խոսում եմ եւ լուսանկարում։ Ես նկարում եմ եւ խոսում։ Ես խոսում եմ եւ պատտում։ Ես խոսում եմ եւ պատտում։ Ես խոսում եմ եւ խոշորացնում։ Samsung Galaxy S4 Zoom։ Շնորհակալ ենք Գագիկին, շատ հաճելի է, երբ արդեն լսում ես, որոշ վայրերում բարձրացել է ջերմաստիճանը, այսինքն ձմեռը, քո սիրելի ձյունով ձմեռը, Սերգե ջան, կամաց-կամաց ավարտվում է։ Այո, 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 այսպես եւս մեկ քայլ արվում է դեպի գերեզման, այսպես ասած, այո։ Դե ինչ, շարունակենք սիրո եւ ընտանիքի թեման։ 19-րդ դարում ընդունված չէր տոնական առիթների ժամանակ միևնույն կնոջ հետ 3 րոպեից ավելի բարել։ Այո, եթե 3 րոպեից ավել բարել, ուրեմն պետք է միակամից ամուսնանալ երեք։ Կնոջի ձեռք։ Դու պատկերացնում ես, եթե այդ օրենքները գործեին մեր վերջի զանգի ժամանակ։ Որոշ տղաները բարում են աղջիկների հետ եւ հանկարծ
pապ, բոլորն ամուսնան։ Դե հիմա parallel չէ, բայց եթե մի հատ ասեն կաֆեում եթե նստում են երեխեք իրար հետ բաման, ասեն հարևանները տեսնում են, ասեն վայ, իրար հետ կաֆե, տես իրար հետ մանեղը կաֆեում, ուրեմն տիպսակ ենք, տենցա, տենցա։ Մի խոսքով օրենքները չեն փոխվել, ուղղակի դրությունն են։ Մենք ապրում ենք դերևս 19-րդ դարի օրենքներով, ասենք։ Միացյալ Նահանգներում ընդունված չէ անծանոթների ներկայությամբ հայելու մեջ, նայելը դա դիտվում է որպես անդաստիարակություն։ Այ եթե մեզ մոտ էլ այդպես լինեն, քան լավն է, որովհետև ինչ կա որ նստում ենք բան վերելակ, մեկ եթե այնտեղ հայլիկա, միանգամից եթե կին է նստած, չի նայում, կողքականը դես կանա չես միանգամից։ Բայց ասեմ, տղամարդիկ էլ նման բան ունեն, ասենք անցնում են ինչ-որ խանութի մոտ, որը արտացոլում է, ես մի հատ այսպես կնայեմ։ Հա լուր, ես չէի տեսել։ Ես տեսել եմ, նման տղամարդիկ կան մեր հասարակության մեջ։ Դա տղամարդած է, դա շփում չի գիտեմ։ Անգլերում այդ անդրիլատրելի էր անծանոթների կամ հյուրերի մոտ գործելը շուղերով, փոխարենը կարելի էր անվերջ քննարկել ձեռագործության նրբությունները, քննարկել կարելի է, բայց գործիքները եւ ասեմ, որ այդ քննարկությունը շուղերով քննարկության քննարկությունը խոսակցությունը ավելի շատ է ընդունված, քան թե խոսել ֆուտբոլի կամ քաղաքականության մասին։ Այսօր Մեծ Բրիտանիայում գործելը հիմնականում տղամարդ կան զբաղմունքն է, իսկ ձեռագործությունը քննարկման ամենատարածված թեման ֆուտբոլից արդեն դու նշեցիր, բայց ամեն դեպքում տղամարդիկ գործելուց պատկերացնում եմ։ Դե հենց այն տղամարդիկ են, ովքեր հայտնի դարձա, ովքեր ֆուտբոլ չեր խաղում, կան այդպիսի տղամարդիկ, ինչու ոչ, այո։ Լավ, շարունակենք։ Թայլանդում ուսին դիպչելը սիրո նշան է, իսկ նման շարժում թույլ տալը հասարակական վայրում համարվում է անպարկեշտություն։ Այո, անպարկեշտություն, այո։ Այն կարծիքը, թե տղամարդիկ սիրում են գեղեցիկ կանանց, իսկ կանայք ունևոր տղամարդկանց, ապացուցված է նաև գիտականորեն, դե իհարկե տղամարդիկ կլինեն այդ գիտնականները։ Այո։ Վերջերս կատարված հետազոտության արդյունքում պարզվել է, որ կանանց մեծամասնությունը հակառակ ծերի հետ ծանոթանալիս ուշադրություն չեն դարձնում արտաքինին, բայց առաջին իսկ հնարավորությունն օգտագործում են նրա հասարակական եւ սոցիալական կարգավիճակը պարզելու համար։ Ես էլ առավոտվանից սաներվում եմ, մազերս սանրում եմ գեղեցկանում, որպեսզի այսպես ասած բանի տեղ դրեմ, բայց պարզում է դա ամենևին էլ կարևոր չէ։ Չէ, բարևում են, այսպես չեն էլ նայում, տեսքի դու տղես աշխատում, իսկ ինչքան է, ահա։ Տղամարդկանց մեծամասնությունն անտարբեր է արտաքնապես անհրապույր կանանց նկատմամբ, իսկ գեղեցկուհիների հետ հանդիպման ընթացքում չեն հետաքրքրվում վերջինների սոցիալական կարգավիճակով։ Դե դուք այդպես աչքերով եք սիրում, մենք էլ։ Այո, մենք էլ։ Նարկելով, հասկանալով, ինչ-ինչոց է, ինչ-որ չենք։ Մենք էլ դուրս եկավ, թե ոնց էլ ջաջացած։ Դե մենք էլ։ Հասկացանք, այո, մենք էլ։ Իսկ հիմա հետաքրքիր փաստեր մատանիների մասին, ի դեպ դու ամուսնական մատանի չես կրում։ Ոչ, երբեք չեմ կրում։ Ոչ, իվորիկ ես դերասան եմ։ Դերասան, բայց դա ինչ կապ ունի։ Մեծ կապ ունի, որովհետև ասենք ինչ որ դերես հավանաբար, մատանին հեշտ կարևոր չի։ Կարևոր չի, կարող ես հանել այդ պահին սերտը։ Չէ, այ դա արդեն վատ նշան է, ասում են, երբ որ ամուսնական մատանին հանում ես, լավ նշան չէ, ավելի լավ է չարքնել։ Բայց ես կրում եմ սերկի եւ հնարավոր է դերերի մեջ կերպարանափոխվել։ Արևմուտքի կանայք։ Դե ես ուտես լավ դերասալուհի չեմ, ոնց որ դու։ Դու դերասանուհի ես։ Դե բայց տեսնում ես, շաունակեք այս իմացածը դե։ Արևմուտքի կանայք գրում են մայրական կոչվող հատուկ մատանիներ, որոնց վրա առկա քարերի թվով կարելի է հասկանալ, թե քանի երեխա ունեն նրանք։ Հասկացա՞ր, քարերի թիվը նամեն, որ 3 երեխա ունի, իր այդ խոսեն անիմաստ։ Ամբողջ ինֆորմացիա մի մատանիի մեջ։ Հա, լավ է։ Մեծ Բրիտանիայի բուժաշխատողներին արգելվում է կրել ամուսնական մատանի, քանի որ դրանք թույլ չեն տալիս հարգ եղածին պես ախտահանել ձեռքերը։ Այս սա հասկացա, այս սա պատճառը։ Դե հասկացանք, անայ ջան, ամեն անգամ ամուսնական մատանի հանես, ինչ զիզիպիզի բանա։ Հո բան չեմ, ես դեպուտատ չեմ կամ ինչ որ տենց որևէ պաշտոնյա չեմ, որ մատանի գրեմ։ Լավ, ամուսնական մատանին մաթեմատիկ կրելու ավանդույթն աշխարհը փոխարել է հելլենական մշակույթից։ Հենց նրանք են միավորել սիրո ամուսնության եւ մատանու գաղափարները։ Ինչպես տեսնում եք, 2000 տարվա արխաիկ մի, այսպես ասած, սովորույթ է, որից կարելի հրաժարվել, ասենք առաջնի։ Հնում մաթեմատանին մատանի կրելը նշանակում է իր սիրտն արդեն զբաղված է։ Ահա։ Եթե այն ցուցամատին է, նշանակում է, որ այն կրողը երկրորդ կեսի ակտիվ փնտրտուկների մեջ է տղամարդը փնտրում։ Եթե ճկույտին է, ուրեմն ինքը չի զբաղված, երիկամն է զբաղված։ Ոչ, եթե ճկույտին է, ամուսնությանը պատրաստ չլիներն է դա խորհրդանշում, Սարգե ջան։ Իսկ միջնամատին մատանի կրելը սիրային դաշտում բազում հաղթանակների խորհուրդ ուներ։ Լավ, մատանիների եւ թեման եկեք գնց միջենք լավ երաշխությամբ։
Ինչ առավոտյան ծրագիր առանց բամբասանքի։ Անահիտը, ինչպես գիտեք, չի կարող չբամբասել, հիմա հենց ձեզ լավ այդպես նորություններ կարդալ։ Այո, անցնենք հայտնիների մասին նորություններին։ Դերասաններ Սալմա Հայեկն ու Վենսան Կասելը կնկարահանվեն իտալացի բանաստեղծ եւ հեքիաթագիր Ջան Բատիստա Բազիլեի հեքիաթների հեքիաթ գրքի էկրանավորման մեջ։ 1634 թվականին թողարկած Բազիլեի հեքիաթների գրքում կա 50 հեքիաթ, որոնց մի մասը հայտնի են դարձել Շառլ Պիերոյի եւ Գրիմ եղբայրների մշակմամբ։ Դրանցից են քնած դժխուհին, մոխրոտը եւ կոշկավոր կատուն։ Ոստին բոլորին հայտնի հեքիաթներ էկրանավորում է։ Իսկ Ջորջ Մայքլը պատրաստվում է նոր ալբոմ թողարկել։ Այն կոչվում է Սիմֆոնիկա եւ պատրաստ կլինի մարտի 17-ին։ Ալբոմում կընդգրկվի 13 երգ, որոնց մի մասը նախկինում հայտնի են եղել, բայց նոր գործիքավորում կունենան։ Սա կդառնա Ջորջ Մայքլի 6-րդ սոլո ալբոմը, ինձ թվում է ուղղակի նոր երգեր չունի, այդպես մեկ անգամ։ Այո, դրա համար տենց ասենք, մի քիչ դժգամությամբ նայեցի, ասենք Մարհո Բանուգոր չունի, հիմա նույն բանը դպել, նույն բանը նոր ալբոմով ուղղակի նոր արանջերով կայո։ Մի խոսքով։ Բայց կասում եմ մշտապես նոր երկերով եմ իշտեր կանում, մեր Սելի Սոնա Ռուբենյանը։ Մեր Սոնեչկան, այո, խնդրեմ, Սոնա Ռուբենյանը։ Միանակ նրան մելոդիկայից։ Ինչ կտա մեզ այսօր, հապա։ Բարի լույս երաժշտասեր հեռուստադիտողներ։ Այսօր կխոսեմ ժամանակակից ամերիկյան փոփ արվեստում շատ հայտնի մի երգչի ու նրա հիթային ստեղծագործություններից մեկի մասին։ Cry Me a River երգը ամերիկացի երգիչ Justin Timberlake-ի 2002 թվականի Justified դեբյուտային ալբոմից է։ Երգը գրել են Timberlake-ը, Scott Storch-ը եւ պրոդյուսեր Timberland-ը։ Երգի հիմքում ընկած են իրական իրադարձություններ, կապված փոփ երգչուհի Britney Spears-ի հետ հարաբերությունների խզման մասին։ Իդե Britney Spears-ը ձայնագրեց երգի պատասխան տարբերակը, որի անունն էր Every Time եւ որը ներառեց իր 2003 թվականին թողարկված In The Zone ալբոմում։ 2002 թվականի նոյեմբերին Jive Records-ը single-ը ուղարկեց ամերիկյան մի հեռուստաընկերություն որպես ալբոմի երկրորդ single։ Երգում օգտագործվել է կլարնետ, beatbox, կիթառներ, արևելյան գործիքներ եւ գրիգորյան երգեթողությամբ ձայնակցում։ Երգը pop ballad է մի տղամարդու մասին, ում սիրտը կոտրված է եւ ուզում է մոռանալ անցյալը։ Երկը բարձր գնահատական ստացավ երաժշտական քննադատների կողմից, ովքեր հիացած էին Timberlake-ի producer Timberland-ի աշխատանքով։ 2004 թվականին երգը ներկայացվեց 46-րդ Grammy-ի մրցանակաբաշխությանը տղամարդու լավագույն վոկալային փոփ կատարում անվանակարգում եւ հաղթեց։ Ամերիկյան Hot 100-ում Cry Me a River երգը գրավեց 3-րդ պատվավոր հորիզոնականը եւ այլ երկրներում մտավ լավագույն տասնյակի մեջ։ Երգը ստացավ ոսկե հավաստագիր Australian Recording Industry Association-ի կողմից։ Տեսահոլովակի ռեժիսորն է Francis Lawrence-ը։ Տեսահոլովակը նկարահանվել է California նահանգում Malibu-ում։ Տեսահոլովակը հաղթեց տղամարդու լավագույն հոլովակ եւ լավագույն փոփ հոլովակ մրցանակները 2003 թվականին MTV Music Awards-ում։ Timberlake-ը Cry Me a River երգը կատարել է տարբեր համերգային շրջագայությունների ժամանակ։ Երգն ունի նաև բազմաթիվ cover տարբերակներ՝ ներառյալ Leona Lewis-ի եւ Taylor Swift-ի կատարումները։ Cry Me a River երգի վերնագիրը բառացի կարելի է թարգմանել գետի չափ արցունք թափերինց համար։ Երգը անցած սիրո անհավատարիմ զուգընկերուհու մասին է։ Դու իմ արևն էիր, իմ աշխարհը, բայց չգիտեիր որքան եմ ես քեզ սիրում։ Դու փորձեցիր երջանիկ ապագա ստեղծել ուրիշի հետ, որտեղ ինձ համար տեղ չկար։ Դու պետք է ազնիվ լինեիր ինձ հետ։ Դու ասում էիր, որ սիրում ես ինձ, բայց լքեցիր ու քանդեցիր ամեն ինչ։ Թափիր արցունքներդ ինձ համար։ Միևնույն է, ես չեմ հավատալու։ Ես հեռանում եմ եւ այլևս չեմ պատրաստվում լաց լինել քեզ համար։ Եվ այսպես, Justin Timberlake, Cry Me a River. Ահա այսպիսի մազալու բաներ։ Շատ լավներին, շատ դուր եկավ։ Շնորհակալություն ենք հայտնում Սոնային եւ նաեւ մեր հովանավորներին, այո։ Մեր հաղորդման հովանավորն է Delta Clinic բժշկական կենտրոնը, որտեղ ակցիաները շարունակական են։ Բժշկական խորհրդատվություն, ողնաշարի, վահանաձև գեղձի եւ ճիճվագրության հետազոտություն միանգամայն անվճար։ Այստեղ դուք կարող եք կատարել բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում գեր ժամանակակից սարքավորումներով, ինչպես նաեւ 4D սոնոգրաֆիա, սրտի էխո կարդիոգրամա։ Դելտա Կլինիկ, հեռախոս 500-560, զանգահարեք, հետազոտվեք եւ առողջ ապրեք։ Այո, իսկ մենք խոսենք այսուհետ կանաց եղունների մասին, եթե չեմ սխալվում։ Այո, այս թեման կայտակրկրի։ Այո, առողջության թեման դեռ շառնակում է։ Կանաց, բայց նաեւ տղամարդկանց, որտեղ առողջությանն է վերաբերվում։
ինչպես անել, որպեսզի ձմռան ցուրտը եւ սննդակարգը չանդրադառնան դրանց առողջության եւ գեղեցկության վրա։ Եվ այսպես գեղեցիկ եւ ամուր եղունգներ ունենալու համար շատ կարեւոր է սննդակարգում ընդգրկել շատ կաթնամթերք, հատկապես կաթ, կարակ եւ կաթնաշոգ։ Այո, այդ բոլոր, այսպես ասած, սնունդների մեջ, այդ սնունդի մեջ կա կալցիում, որը որ շատ անհրաժեշտ է մարդու եղունների համար։ Եվ նաեւ որպես եղունները գեղեցիկ են, սիրելի կանայք կամ դրամարտիկ մի կրծեք այն, հա, երբեք չեմ հասկացել այն մարդկանց, ովքեր որ ասենք ամբողջ օր ասենք իրենց եղունները կրծում են։ Դու չես հասկանա, բայց հետագայում կբացատրվի այսօր հաղորդման ընթացքում։ Եղունքների ամրությունը կարող է ապահովել ձկնամթերքը, որը հարուստ է ֆտորով եւ կալցիումով։ Երրորդ տեղում սպիտակ եւ փայլուն եղունքներ ունենալու համար հարկավոր է ամեն օր թարմ բանջարեղեն ուտել։ Սա էլ կօգնի ձեզ։ Եվ երկաթվող, շերտավորվող եղունքների համար մասնագետները խորհուրդ են տալիս ուտել վիտամին D-ով հարուստ մթերքներ, հատիկավորներ։ Հիանալի միջոցն C վիտամին պարունակող մրգերը, նարինջը, կիվին, կիտրոնը եւ երկաթ պարունակող խնձորը, որն առաջացնում են խամրած եւ դեղին եղունգներ։ Եվ նաեւ մի մոռացեք, որ եղունգը շատ կարեւոր է մեզ հայերիս համար, որտեւ ինչպես ասում են, եղունգ պետք է ունենաս, որպեսզի գլուխդ քորես, այսպես ասած, հա՞։ Այո։ Հիմա օրինակ քո եղունգներն ինչպիսին են, արդյոք։ Իմ եղունգները ես իմն էլ ես ճիշտ ասած չեմ երկարացնում, որովհետև կիթառում եմ։ Ես էլ առանձնապես պիդիկյուր եմ մանիկյուր, չեմ անում։ Հարկավոր չէ, բայց ամեն ինչ կիթառում չեմ անում։ Մեր եղունգներն առողջ են, մենք էլ ստացուկա հերթում։ Կարող ենք մեր լուխը քորենք, այո։ Ոչինչ, անցնենք առաջ։ Իսկ ինչ կարելի է ուտել եղունգները չուտելու, ավելի ճիշտ չկրծելու համար։ Այս հարցը բարձում է բավական խնդրահարույց է, վիճակագրությունը փաստում է, որ երկրագնդի բնակչության 10% ունի այդ վնասակար սովորությունը, ասացի չէ կան դառնալ։ Այն իհայտ է գալիս մանկուց, 4 տարեկանից ավելի շատ եղունքները կրծում են աղջիկները։ Մասնակիցները նշում են, որ դա կարող է ժառանգական կամ ստրեսի հետևանք լինել, ասում են, որ ցանկացած սովորություն ձևավորվում է 40 օրվա ընթացքում եւ նույնքան էլ հարկավոր է դիմանալ դրանից ազատվելու համար։ Եղունք կրծելու սովորության եւ դրանից ազատվելու տարբերակներին է անդրադարձել մեր գործընկերը։ Մեր գործընկեր, այո, կտեսնենք թե մարդիկ ինչու են կրծում իրենց եղունքները։ Խնդրեմ։ Նյարդայնացանք, հուզվեցինք, տխրեցինք, անհանգստացանք։ Առաջին բանը, որ անում են մեզանից շատերը, եղունգները կրծելն է։ Մեր խնդիրները բարդում են եղունգների վրա ու սկսում են կրծոտել դրանք այնքան, մինչև հանգստանան նյարդերը։ Յուրաքանչյուրս ճանաչում ենք մարդկանց, ովքեր ունեն եղունգ կրծելու վատ սովորություն։ Հիմնականում պատճառը թաքնված է նյարդային գրգռվածության, տագնապային համախտանիշների մեջ։ Եթե մոտենանք այս վատ սովորույթին գիտական բարկացների ըստ, ապա դա բացատրվում է հետևյալ կերպ, որ մարդ փորձում է իր այդ տագնապային իրավիճակը, նյարդային գրգռվածությունը շեղել ուղեղում մեկ այլ դոմինանտ, թեկուզ եւ ցավային դոմինանտ ստեղծելով։ Բժիշկները եղունգները կրծելու սովորությունն անվանում են օնիխոֆագիա։ Ինքդ քեզ կրծելու սովորության ամենատարածված պատճառը անբավարարվածությունն է սեփական անձից, երկրորդը անհանգստության զգացումն է։ Եղունգ կրծելու սովորությունը սովորաբար կապ ունի մարդու բարձր հուզականության կամ հուզական ստրեսներին դիմակայելու անկարողության հետ։ Այսինքն այն մարդիկ կամ այն երեխաները, ովքեր որ դժվարանում են հաղթահարել հուզական լարվածությունը, դա նրանց համար մի մեթոդ է լարվածությունից ազատվելու համար։ Եղունգ կրծելը նույնիսկ փոխանցվում է ժառանգաբար ծնողներից երեխաներին, դա մասամբ ճիշտ է, որովհետև հիմնականում երեխաները ընդօրինակում են մանկական հասակ կամ մեծահասակների մոտ տեսնելով կամ շրջապատում ցանկացած սովորություն, վատ թե լավ։ Իհարկե շատերը նույնիսկ կապում են դա ոչ այնքան հոգեբանական իրավիճակների հետ, այլ ուղղակի անգործության հետ, ինչպես նաև կարող է լինել, երբ մարդ փորձում է շատ կենտրոնանալ հակառակը։ Երբ ոչ մի կերպ չեք կարողանում ազատվել ինքներդ ձեզ ուտելուց, ապա հիշեք, որ օրից մի օր կկանգնեք լուրջ առողջական խնդիրների առջև։ Եղունգներ կրծելը կարող է հանգեցնել բազմաթիվ հիվանդությունների, մասնավորապես աղիքային ինֆեկցիաների եւ ճիճվակրության։ Այսինքն ճիճվակրությունը բերում է եղունգ կրծելուն եւ հակառակը։ Եղունգ կրծելուց բարթանում է բազմաթիվ ճիճվակրության տեսակները։ Գաղտնիք չէ, որ շատ հայտնի մարդիկ նույնպես ունեցել են այս վնասակար սովորությունը։ Ալեքսանդր Պուշկինը, Ջորջ Բայրոնը, մեր ժամանակի հայտիներից այդ սովորությամբ տարապում են հոլիվուդյան աստղերից Բրիտնի Սպիրսը, Դեվիդ Բեքեմը։ Ավելի ճիշտ է կանխարգելել սովորությունը, այսինքն սաղմնային վիճակում
հա, վերացնել, կանխարգելել երեխայի մոտ, եթե նկատում ենք, որ երեխան ունի այդպիսի սովորություն։ Զուտ դաստիարակչական մեթոդները առավելևս պատժել են նրան, ոչ մի էֆեկտ չեն տալիս, ոչ մի դեպքում ձեռքերին չխփել, ոչ մի դեպքում չպատժել երեխային, պետք է զբաղեցնել երեխային, գտնել այդ պահին, շեղել նրա ուշադրությունը։ Եթե մենք փորձենք նրան բացատրել, թե ինչքան ինֆեկցիաներ կարող է ինքը ունենալ, իհարկե մի քիչ չափազանցված է, բայց այնքան միկրոօրգանիզմներ եւ բակտերիաներ կան, որոնք կուտակում են կուտիկուլայում ելումների տակ, որոնք կարող են մի շարք ինֆեկցիաների առաջացման պատճառ դառնալ։ Եթե այնուամենայնիվ դեռ շարունակում եք ձեր արտասովոր սովորությունը եւ ոչ մի պոետական կամ արտիստական տաղանդ չեք բացահայտել ձեր մեջ, ապա զգուշացնում ենք, որ ամենաշատը, որ կարող եք վաստակել, սովորական աղիքային ճիճուներն են, որոնք ձեզ միայն գլխացավան կպարգևեն։ Մելանիա Հարությունյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։Նաև կուզեի խոսեի մի քիչ այսպես եղունները երկարացնելու այդ մշակույթի մասին, հա, օրինակ մեր հայ տղամարդիկ ու ժամանակին համենայն դեպս շատ ընթոված էր վերջի ճկուտի եղունները, ասենք այսպես լավ տենց երկարացնում են, ուղղակի կորել ու բացատրել ենք որպես տղամարդ, երևի թե ինչ որ տենց ասենք կորելու կամ տենց ինչ-որ բան, իմիջի համենայն դեպս շատ բաբական տհաճ երևույթ է, նաև շատ հետաքրքիր է մեր երիտասարդ աղջիկները, ովքեր որ աշխատում են այս մեր խանութներում, հա, սուպերմարկետ մարքետներում, երբ որ մանրը, ասենք, պետք է քեզ տան, ասենք նրանք կյանքում չեն կարողանում այդ մանրը վերցնել, որ եղունները էսենց, ասենց, ասենց մի ձև են վերցնում, շատ մեծ դեպքում ես եմ միշտ իրանց օգնում, ես եմ այդ մանրը վերցնում։ Յուրաքանչյուր մարդ իրավունք ունի իհարկե ինքը որոշի, պետք է իրեն եղունք թե ոչ, բայց եթե դու ինչ որտեղ աշխատում ես, որը կախված է քո ձեռքերի հետ, հա, կախված է, դու պարտավոր ես գնում ես բժիշկի մոտ, հա, բայց այսքան եղուններ ունի, ասենք, ներկած։ Կամ մենք ասենք թատրոնում խաղում ենք մի կերպար, որը չի կարող եղունենալ, չէ՞։ Գյուղի աղջիկ է, ասենք։ Գովաստ, իրենից գովաստ, այո։ Գովաստ։ Ահա, այսպիսի բաներ սիրելիներս, թույլ տվեք ձեզ եւս մեկ անգամ բարևել։ Դե բարևելուց հետո անցնենք ծերացման գործընթացին։ Այո, եւ այդպես նայեց, ասենք, Անայի դվրես, հասկանում որ դա ինձ համար շատ ակտուալ է։ Չէ, իմ ժամանակն էլ կգա Սերգեյ ջան, չի կասկածես։ Բարձր բոլորս էլ գալու ենք այդ օրին մի օր։ Պարզվում է, որ ծերացման գործընթացը սկսվում է 27 տարեկանում, քիչ է մնացել։ 18-ից 60-ամյա մարդկանց շրջանում կատարված ուսումնասիրությունները փաստում են, որ մտավոր ակտիվության գագաթնակետին մարդը հասնում է 22 տարեկանում, իսկ 5 տարի անց 27-ում մտավոր ունակության արագությունը նվազում է։ Տեսնում եք դրա համար սիրելիներս, այս օրին ենք ասել, խնդրեմ, տեսեք, բոլոր քաղաքական գործիչները, բոլոր երկրներում 50-ից մարդիկ են, դրա համար էլ այս օրին ենք։ Իսկ 37-ում զգալիորեն նկատվում է հիշողության վատացումը, Սերգեյ ջան, սա էլ է հաստում քո ասածը։ Մարդկանց մեծ ամասնության համար սպիտակ մազերը ծերացման գլխավոր նշանն է։ Սովորաբար առաջին ջերմակ մազերը հայտնվում են 35 տարեկանում, երբեմն ավելի շուտ, իսկ հազվագյուտ դեպքերում 20-ից 25 տարեկանում։ Ես շատ մարդ եմ ճանաչում, որ երիտասարդ է, բայց արդեն մազերը սպիտակ եւ հակառակը։ Ես էլ, դա ինչ որտեղ եւ ժառանգական է լինում եւ ստրեսային։ Իստում է դա պեգիտանցիայի հարց, այո։ 40-ից հետո սպիտակ մազերի թիվը կտրուկ աճում է, ուզած չուզած արդեն։ Մազերի վաղաժամ սպիտակելու պատճառներից են ժառանգականությունը, ստրեսները, սրտանոթային հիվանդությունները, ինչպես ես արդեն քիչ առաջ նշեցի, իսկ 17-ից 25 տարեկան աղջիկների մազերը կարող են ճերմակել սխալ դիետաների պատճառով, այնքան որ նայում եք նիհար լինենք, ճիշտ լինի։ Այո, այո, այո։ Հնարավոր է դա։ Սննդակարգ շատ կարևոր բան է, ելի աղջիկներ։ Եթե չեք ուզում ձեր մազերը սկսել ներկել 25 տարեկանից, ապա սնվեք մարդավարին։ Իսկ քո մազերը երբ սկսեցին ճերմակել։ Իմս մոտավորապես 35-ից սկսեց ճերմակել, մինչև 40 քանի, այսքան տեղ էլ չի ճերմակում, չի գիտեմ։ Քանի տարեկան ես։ Լավ, այս ամենի մասին մենք խոսենք տեսանկի ընթացքում, ճերմակ մազերի մասին է մեր տեսանկյունը։ 50 տարին թակեց դուրս, սև մազերս թափվեց բուրս, այս երկի խոսքերը ժամանակին թևավոր խոսք էին դարձել, միջդեռ ոչ այն ժամանակ, ոչ այսօր մազերի սևը սպիտակով փոխվելու համար պարտադիր չէ կես դար ապրել, թեպետ 50 եւ ավելի տարիքում սպիտակելը բնականոն երևույթ է։ Մազի գույնը որոշում է մելանինի քանակը, ինչքան շատ է մելանինի քանակը, այնքան մարդիկ ավելի մուգ մազեր են ունենում, ինչքան քիչ է մելանինի քանակը, այնքան ավելի բաց է։
Մազի սպիտակելը, հա, գույնը կապված է մելանինի պակասի հետ։ Եթե մելանինի քանակը պակասում է, հա, չի հասնում մազերմատ, սկսում է մազը սպիտակել։ Իսկ մելանին պիգմենտի պակասելու պատճառները մեկը կամ երկուսը չեն։ Նախ սկսենք ամենատարածվածից՝ նյարդային եւ էմոցիոնալ ակտիվ ֆոն կամ սթրես։ Իդեպ հենց սթրեսն է պատճառը, որ նույնիսկ մեկ օրում կարող են ջերմակել մազերը։ Մազը, հա, երբ որ հայտնվում է երիտասարդ տարիքում, ինքը լրիվ առողջ մազ է, ուղղակի խանգարվում է իր կապը մելանինի հետ։ Չարաշահում եք ալկոհոլը, սուրճը, սննդակարգում քիչ են ձկնեղենը և բանջարեղենը, ապա մի զարմացեք, որ ձեր մազերի մեջ սպիտակները օր-օրի ավելանում են։ Տարբեր տիպի հիվանդությունների ժամանակ, անեմիայի, երիկամային հիվանդությունների ժամանակ, վահանաձև գեղձի խանգարումների ժամանակ կարող է սպիտակել մազը։ Իդեպ, այս դեպքում խոսքը ոչ թե մի քանի սպիտակած մազերի մասին է, այլ մեծ քանակությամբ։ Մի քանի սպիտակ մազը թեկուս 20 տարեկանում անհանգստանալու պատճառ չեն, եթե անգամ ժառանգական ֆոն չկա։ Հիմնականում տղամարդկանց մոտ մազերը ավելի շուտ են սկսում սպիտակել, քան թե կանանց մոտ։ Դա ավելի շատ գալիս է տղամարդկանց տարբեր տիպի խնդիրներից։ Երիտասարդների մոտ կարող է ժառանգական լինել, հա, եթե մաման երիտասարդ տարիքում ունեցել է սպիտակ մազեր ու հիմա էլ իր դուստրը ունի երիտասարդ տարիքում սպիտակ մազեր, դա նշանակում է, որ նա ծնողին է, հա, արմատներով քաշել։ Ժողովուրդն ասում է, եթե մեկ սպիտակ մազ պոկես, տեղը մի քանի սկաճի։ Բժիշկներն էլ դա հաստատում են, այնպես որ թաքցնելու համար ոչ մի դեպքում մի պոկեք։ Իսկ ժողովրդական բժշկությունը խորհուրդ է տալիս օրականը մեկ անգամ ընդունել 1-ից 3 ճաշի գթալ մաղադանոսի արմատների հյութ կամ թռչոցներ պատրաստել ծիրանի, կաղամբի, սոխի հյութերից։ Եվ ի վերջո սպիտակած մազերը նաև դրական կողմ ունեն։ Դրանք ձեր մասին ստեղծում են մտածող իմաստուն և լուրջ մարդու կարծիք։ Իրինա Մկրտչյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Արտահայտություն է կա, չէ՞, այ մազերը սպիտակեցին, մինչև մի բան ասացի։ Բայց տեսար, ասում է դա կրթության նշան է, այսինքն որ դու ինքան մտածող ես, գիտակ ես, Սերգե ջան։ Մի նեղվի շատ։ Ես բացարձակ չեմ նեղվում։ Չէ, ես զգացի դու ինչ որ նեղվածություն ունես հատ։ Հա, զգացի։ Շարայի ջան, չեմ նեղվում, չեմ նեղվում։ Հաստատ։ Հա, հա։ Լավ, ես կարծում եմ այս բանը ավելի լավ է, որ որպեսզի սփոփվեմ մի քիչ, որ իմ մազերը շատացա։ Անայիդ իդ որ վարեք դուք վաղուց արդեն սպիտակել եք։ Վերադարձանք եւ նշեմ, որ մեր հյուրերն արդեն տաղավարում են 2012 թվականին հայկական սկաուտության 100-ամյակը արդեն լրացավ եւ պատասխանատվություն սեփական անձի ընկերների հայրենիքի առաջ սրանք են սկաուտների առաջնային սկզբունքները։ Ամեն մի սկաուտ նախ եւ առաջ աշխատում է հիշել, որ յուրաքանչյուրի վարքագիծն ազդում է ընդհանուր խմբի գործունեության վրա։ Սկաուտների մասին այսօր մենք խոսենք մեր հյուրերի հետ, ովքեր արդեն տաղավարում են եւ աշտապում եմ ներկայացնել Հայաստանի ազգային սկաուտական շարժման խմբապետական խորհրդի անդամ Նարե Խղղաթյանը մեր հյուրը։ Բարի առավոտ, բարի առավոտ բոլորիս։ Եվ սկաուտներ Աննա Սարաջան, բարև ձեզ, եւ Գայլիկ ձեր տերմինով ասած Արեք Պետրոսյանցը։ Բարի առավոտ։ Բարի ձեզ։ Միանգամից սկսենք, հա, ինչ է նշանակում սկաուտ, նրանք ովքեր չգիտեն հասկանան։ Շատ բարի։ Ուրեմն սկաուտ տերմինը ինքը անգլերենով է, որը թարգմանաբար իմացաբանական տեսանկյունից, ինձ թարգմանաբար նշանակում է որոնող նաև։ Սկաուտները մարդիկ են, ովքեր իրենց կյանքում փորձում են գտնել ճիշտ ճանապարհը միմյանց օգնելու, սեփական անձը բարձրացնելու եւ որքան հնարավոր է իր ներքևում եղած անձանց բարձրացնելու։ Հայ սկաուտի կարգախոսին հարիր, բարձրացիր, բարձրացրեի նման։ Հետաքրքիր է, որ տարիքից կարող են գրվել այդ սկաուտական խմբի միանալու համար, դա գումարով է, գումարով չէ։ Շատ բարի։ Քանի որ սկաուտական շարժման գլխավոր նպատակն է կրթել հոգեպես եւ ֆիզիկապես առողջ ծերունդ, անդամագրումը սկսում ենք փոքր տարիքից։ 4 տարեկանից սկսած մեր փոքրիկները կարող են անդամագրվել եւ դառնալ սկաուտական կազմակերպության լիարժեք անդամ։ Այդ տեսնում ենք մենք ունենք։ Ինչպես օրինակ Արեգը, այն շակում Գայլիկ եւ ինչ են շակում Պարմանուհի տեսնում ենք գրված է։ Ես սիրով խոսքս փոխանցեմ Երևի Աննային, Աննան ինքը կներկայացնի, որովհետև անմիջապես Գայլիկների պատասխանատուն է հանդիսանում։ Բարի։ Ուրեմն Գայլիկ եւ Արծվիկ նշանակում է փոքր տարիքի այդ սկաուտները։ 6 տարեկանից 12 տարեկանները կոչվում են Գայլիկներ եւ Արծվիկներ, 12-ից 16-ը Արիներ եւ Արենուշներ, որ հենց սկաուտական տարիքն է, եւ 17-ից բարձր երեցներ եւ Պարմանուհիներ։ Գայլիկները, ինքը Գայլիկությունը ստեղծվել է
Կայլի հեքիաթի հիման վրա եւ որովհետեւ Մաուկլին մեծացել եւ ապրել է Կայլիկների այդ ոհմակի մեջ, դրա համար մենք մեր փոքրերին կոչում ենք Կայլիկներ։ Տրամաբանական շարունակությունը պարզապես հավելեմ Աննայի ասացին, քանի որ Սկաուտ առաջին հերթին բնության զավակ է հանդիսանում, իսկ Մաուկլին ապրեց բնության մեջ, կոպվեց որպես մարդ բնության մեջ, ըստ այդ մել սկսում ենք հենց Մաուգլիի պատմության հիման վրա դաստիարակում։ Մաուգլիի համար շատ էսպես 20-րդ դարի Մաուգլի է։ Այո, երբեք չես կարող ասել հետո ինչ Մաուգլի կդառնա Սերգեյ ջան։ Լավ, հետաքրքիր է Արիկ ջան, հարցս քեզ ուղեմ, ինչպես եղավ որ միացար սկաուտներին, ինչի քեզ գրավեց, մտրսում խաղում են երեխաները, ուրախանում, համակարգի չկա այս դարում եւ հանկարծ սկաուտներ։ Մարիկս զանգեց, հետո հետաքրքրվեցի, գնացի ու դուր եկան։ Դե դուր է գալիս, հա՞, լավ է։ Չեն նեղացնում, ամեն ինչ նորմալ է, այդ գայլիկը քեզ չի տխրեցնում։ Չէ։ Արծվիկ չէիր ուզում լինեիր։ Չէ, իսկ ինչու էս կա արծվիկի ինչ տարբերություն ա։ Ինքը արծվիկն է պաշտպանել ըստ սերերի, սերի, ոչինչ նարիկա։ Գայլերը պաշտպանում են արծվիկներին։ Չի ասի, որ բնությունում այդպես է, որ արծիվները հազար անգամ ավելի ուժեղ են, ճկուն են և վերջին թրջում են։ Լավ, ինչպես են այդ մասին իմանում, այ ասում եմ, այրիկս զանգահարեց, եկավ, ինչպես են ձեզ գտնում, գրանցվում։ Շատ լավ։ Ուրեմն Հայաստանի ազգային սկաուտական շարժումը գործում է 8 միավորներով, կենտրոնը գտնվում է Երևանում։ Մենք ունենք պաշտոնական կայքեր, նաև ժամանակակից մեթոդները ամենատարածված, գիտեք, սոցիալական կայքերում, այո, սոցիալական ցանցի միջոցով տարածվել, ունենք շատ երեխաներ, որ շարունակված են ընդհանրապես միանալ սկաուտներին, որովհետև տեխնիկայի դարում համաձայն եմ եւ բավականին նաեւ գնալով բարթանում է սկաուտական ծրագրերը ավելի հետաքրքիր սարքել բոլորի համար, բայց պատկերացրեք հենց տեխնիկայից կտրվելու եւ որքան հնարավոր է բնությանը մոտ մնալու համար շատ-շատերը գերադասում են սկաուտ լինել, որովհետև սկաուտությունը առաջին հերթին նշանակում է ակտիվ կենսաձև, արշավներ, որոնք որ յուրաքանչյուր մարդու կյանքում անմոռանալի ուժեր ունեն։ Կարի ասել, որ նաև դաստիարակության հետ է կապվում։ Միանշանակորեն սկաուտը դաստիարակվում է որպես պիտանի քաղաքացի իր երկրի, իր հայրենիքի համար, դրա համար անցկացվում ենք թե տեսական, թե գործնական պարապմունքներ։ Լսեմ ձեզ։ Ես միանգամից մի հարց ասեմ, եկեք, դուք ասացիք, որ բնությանը շատ կապված եք, որ շատ ակտիվ եք արշավներ եւ այլն, ես երևի անցյալ տարվա ընթացքում գոնե մի 10 բնապահպանական այսպես շատ լուրջ ակցիա եմ տեսել, որ մեր բնապահպանները ընդվզում էին, պայքարում են, բայց ճիշտ է, սկաուտ որպես այդպեսի ես չտեսա, ձեր կազմակերպությունը պասիվ է այդ հարցերում, թե ինչու բանանում եք, ես չեմ իմանում։ Ուրեմն ասեմ, մեր կազմակերպությունը ինքն է իր նախաձեռնությամբ բնապահպանական շատ ծրագրեր իրականացնում։ Բոլորում վերջերս անցկացվեց գետարի մաքրման աշխատանք, որի գետարի որ մասը խոսքով։ Որ հատվածը ես կոնկրետ գետարը չկա վաղուց, որ փակել են, ի՞նչ ենք մաքրել։ Գետարի աղբի մաքրման աշխատանքն է Երևան մասնաճյուղը, հենց կարծեմ թե կազմակերպել։ Երևանում գետարը փակել են, չկա այդ գետը, բրծավ։ Բայց այդ աղբը հավաքված աղբը որտեղ բետոնի տակ աղբ հավաքել են։ Չէ, կարծեմ հենց նախորդ տարի էր, չէ՞, որ իրականացրեցին։ Նախորդ 2 տարի է գետար, գետը չկա։ Դու որ ասում ես, ասենք գետարը մաքրել են։ Գետարի տարածքում մաքրման աշխատանքեր, այո։ Մենք մաքրել ենք։ Ամեն դեպքում աղբ է եղել, մարդիկ մաքրել են։ Հավատան։ Լավ, օքեյ, չեղած գետի աղբը մաքրել եք, լավ է, վատ չի, իսկ ի՞նչ է կարել։ Ինչով են զբաղվում սկաուտները։ Բնության մեջ, որ ասում եմ, իրենց լուման են ներդնում երեխեքը եւ ընդհանուր իրենց կենսաձևն են ձևակերպում, դա ամառային ճամբարների, սկաուտական բանակումների տեսքով են կազմակերպվում։ Կոնկրետ բյուրականում կա սկաուտական բանակավայր, որտեղ որ սկաուտները վրան են լարում եւ գիշերում են մեկ շաբաթ կամ կախված բնությանը, որ դուք այնտեղ վրան եք լարում։ Մեր երեխաները իրենք լսում են մի շարք մասնագետների դասախոսություններ, ինչպես պետք է անել, օրինակ, սեփական միջոցներով բավական երկար ժամանակ քաղցին կամ ջրի պակասին դիմանալու համար։ Նաև ծառատունկեր ենք իրականացնում, որոնք որ դարձյալ գրեթե պարբերական բնույթ են կրում գարնանը եւ աշնանը։ Այդ դա շատ լավ է, որովհետեւ ես տեսել եմ, որ համենայն դեպս բոլոր անտառները, որը որ տնկվել է ժամանակին, դա կամ խոսրովի ժամանակ է, կամ խորհրդային միության օրոք,
Հիմա կարծես թե ոչ մի ծառ չի տնկվում, բայց դուք ասում եք, որ անում եք։ Խնդրում ասեք, ո՞տեղ է դա։ Ես կոնկրետ օրինակ կարող եմ բերել Արմավիրի մարզի հետ կապված, կոնկրետ մարզկենտրոնի քաղաքային այգում, մենք փորձեցինք նաև համատեղ որոշակի աշխատանք տանել եւ ծառատնկման աշխատանքներին մեր լումաններ դնել։ Հայ Անտարի հետ փորձեցինք համագործակցել, մոտ 50 սկաուտներ պատրաստ էին իրենց ներդրում ունենալ։ Ամեն դեպքում չստացվեց աշնանը, որ նախաձեռնել էինք իրականացնել, բայց այնպես չի, որ բոլորը խորհուրդ տամ, ինձ թվում է, որ այո, իհարկե շատ լավ նախաձեռնություն է ձերը, խնդրեմ, դուք ասում եք, որ որտեղ եք տնկել այգում, այո, ինչ այգի էր, քաղաքային այգում, որը ես բավականին չորային էր եւ չուներ, դա պետական կառույց է եւ քաղաքային այդպես քաղաքապետարանը իրենց պետք է որ ունենար մարտիկ եւ իրենց գործանել, իրենց ներդրում են ներում, այո, դա այդպես, իսկ ինչ վերաբերում է ընդհանրապես ծառատումին, ինձ թվում է, որ Հայաստան շատ ու շատ այսպես տեղեր կա, որտեղ որ կարելի է նմանատիպ միջոցառումներ, այո, իրականացնել, ուղղակի չգիտեմ, դες դա թույլ կտան անել թե ոչ, դա էլ է ասենք հարցը, այ դրա մասին խոսենք գովազդից հետո։ Բարակ, համեղ, յուտալի, խորհուրդ ենք տալիս համտեսել գաղտնի։ Եթե հարևանները նկատեն կամ հոտն առնեն, ձեզ ոչինչ չի մնա։ Պատվիրեք գրիլներ և խորովածներ Grill Express-ում։ Հեռախոս 011 30 11 11. Նորից բարի առավոտ, հիշեցնեմ, որ մենք խոսում ենք սկաուտների մասին, սկաուտների հետ միասին, եւ մոտ 10 տարի առաջ, երբ ես Վանաձորում էի սովորում, հիշում եմ, որ մեր դպրոց եկան նորից սկաուտների խումբ եւ ընդգրկում էին երեխաներ։ Սովորաբար ինչ շարժումներ, որ լինում են ավելի շատ կապված են մայրաքաղաքի հետ։ Այ հիմա մարզերում գործում են սկաուտական շարժումը եւ շագրգրված են երեխաները ընդգրկում են։ Շատ բարի, ուրեմն խոսքից սկզբում նշեցի, որ 8 միավորներ ունի սկաուտական շարժումը, 1 միավոր ամբողջական համարվում է Երևանի սկաուտական շարժման միավորը առանձին, 89 թվականից սկաուտությունը Հայաստանում վերահիմնադրվելուց հետո նախ սկաուտներ գործել են միայն Երևանում, մայրաքաղաքում, իսկ 90-91 թվականներից արդեն տարածվել են նաև մարզեր։ Իրավացիորեն նշեցիք, Վանաձորում եւս սկաուտական աշխատանքներ տարվել էին, մոտ 8 տարի առաջ ցավոք սրտի պատասխանատու բացակայության պատճառով խումբը դադարեց գործել, բայց հիմա բավական ակտիվ խմբեր ունենք, որոնք գործում են Կոտայքի մարզում, մասնավորապես Աբովյանում, Չարենցավանում, Հրազդանում, ունենք սկաուտներ Գյումրիում, Արմավիրում, նաև սկաուտներ կան, շուտով արդեն աշխատանքներ տանում ենք Գավառում սկաուտական խմբեր ունենալու ուղղությամբ, Մարտունիում, Մարտունիի Զոլաքար գյուղում ընդ որում սկաուտական խումբ ունենք, որ արդեն 1 տարի ինչ գործում է։ Ընդ որում Զոլաքարի օրինակով կարող եմ ասել, որ դարձյալ եթերով իրենք տեսել էին սկաուտներին, դպրոցի ուսուցչուհիներից մեկի նախաձեռնությամբ մոտ 2 տարի մեզ հետ կապը պաշտպանվեց, մենք պատասխանատուներ ուղարկեցինք եւ արդեն 1 տարի է ինչ պաշտոնապես գործում է Զոլաքարի հենց գյուղում ստեղծված սկաուտական խումբը, որը մասնակցում է Համայաստանի բոլոր ծրագրերին։ Ուրեմն սկաուտի առօրյան պետք է բաղկացած լինի հետեւյալ 4 ուղություններից։ Ամսվա մեջ սկաուտը պետք է ունենա 1 տեսական հանդիպում, որը անցկացվում է շենքային պայմաններում, որի ընթացքում երեխային դասավանդվում է, դասախոսվում է, ընկերաբար բացատրվում են գիտելիքներ, թե հայրենաճանաչության տեսանկյունից, թե բնաճանաչության տեսանկյունից, թե առհասարակ մարդուն անհրաժեշտ գիտելիքներ, որոնք պետք կլինեն իրեն։ Տեսականից զատ գործնական աշխատանքով է զբաղվում սկաուտը ամսվա մեջ։ 1 գործնական հանդիպում է անցկացնում բնության մեջ։ Ենթադրենք, խմբապետի ուղեկցությամբ սկաուտները գնում են որևիցե բակ, որևիցե կանաչապատ տարածք եւ սովորում են ինչպես պետք է անվտանգ օգտագործել դանակը, կացինը, սղոցը, որոնք որ իրեն պետք են լինելու սկաուտական ճամբարի բանակման ընթացքում։ Տեսականը գործնականը ունեցանք, հաջորդ բաղադրիչը դա սկաուտական արշավն է։ Թեկուզ կարճատև, բայց սկաուտը որոշակի ճանապարհ պետք է անցնի իր ուսապարկով, իր ընկերներով, իր խմբապետի տված հրահանգներով եւ ճանապարհը հաղթարելուց հետո միասին կնստեն մի հովիտակ եւ կուտեն իրենց փոքրիկ սնունդը եւ հասարակական հանրօգուտ աշխատանք։
Այդ 4 ուղություններով սկաուտի պատասխանատուն կազմակերպում է սկաուտական գործունեությունը ամսվա կտրվածքով։ Ես մի հարց ունեմ ձեզ։ Քանի որ ձեր գործունեությունը այդքան սերտ կապված է բնության հետ, ես ուզում եմ ձեզ կոնկրետ հարցնեմ, թե ինչ եք դուք արել, որովհետև գաղտնիք չի, որ մեզանում գործում է մոտավորապես թե չեմ սխալում, շահագործում մոտ մի 400 հանք, բնությունը անխնա, այսպես ասած, շահագործվում է, որ կոնկրետ ես, ասենք, ինչ եմ արել, գրել եմ մի քանի հոտված, արել եմ մի երկու ներկայացում, մի երկու բան YouTube-ում եմ գցել, ասենք, ինչ որ իմ մասնագիտությամբ է, ասենք, դրանից ավել չեմ կարող ասել, դու կոնկրետ որևէ ընդվզում, որևէ քայլ, որևէ, չգիտեմ, ինչ որ մեկի ձեռը բռնել եք, ասել եք այս մի արա, ասենք, ինչ եք արել, բացի այսպես լեկցիաների բնությանը մոտ լինելու, ասենք, ինչ եք արել։ Մենք փորձում ենք բոլոր սկաուտների այդ գիտակցությունը բարձրացնել։ Մենք սովորեցնում ենք, որ այդ անելը կամ սխալը, օրինակ աղբ թափելը սխալ է ճանապարհին։ Դրա համար այդ մենք փորձում ենք այլ ոչ թե ինչ որ ձևով, ինչ որ այսինքն բարձրացան այդ բան այդ մեկը տարածենք, այլ ամեն մեկ յուրաքանչյուր սկաուտի այդ գիտակցության այդ աշխանի բարձրացումով ինքը հասկանում է, ինքը կարողանում է իր ընկերներին, դպրոցի ընկերներին, իր հարևանների, իր շրջապատի այդ ընկերների միջոցով այդ մեկը տարածել։ Այլ ոչ թե մենք բարձրացնենք, ասենք, այս մեկը սխալ է, այս մեկը չի կարելի անել։ Ցավոք սրտի մեր իրականության մեջ տեսնում ենք, որ խնդիրները այդ ոլորտում միանշանակորեն շատ-շատ են։ Եվ հասկացնենք մի կարևոր բան, մինչև մարդու գիտակցությունը չհասնի այն աշճանի, որ չպետք է դա արվի, ոչինչ փոխել չես կարողանա։ Մեր պարագայում օրինակ բոլորին վերջերս նաև դեպք պատմեմ, որ անցկացվեց նախորդ տարի Աղավնաձորում սկաուտական բանակում, Աղավնաձորում սկաուտները բարձրացան արշավով, բարձրացան միտեղ, որտեղ որ շատ սպասում էին, որ տեսնելու են մի հրաշալի տեսարան, բայց իրականում ինչ էլ կտրված ծառեր էին եւ եկեղեցի էր, որի ամբողջովին պատերը մի խոսքով գիտեք ինչպես են արվում, գրված, փորագրված, նույնիսկ զարմանում ես, նայում ես գմբեթին ու ո՞նց են հասել այդ բարբարոսները իրոք, անգամ գմբեթին թողել էին իրենց հետքը ու հենց իրենք սկաուտները տվյալ պարագայում փնովեցին, բացատրեցինք եւս մեկ անգամ, որ դա ոչ այլ ինչ է, քան իրոք մշակութային ցեղասպանություն։ Ես այդ փորագրությունները ընդհանրապես գրում են, չէ՞, ասենք, չգիտեմ, ասենք S+G, S+G 55 թիվ, ես տեսել եմ Գևորգ Թեսիմինչ 1800 եսիմինչ թիվ, այսինքն գրված։ Այսինքն դեռ այն ժամանակվանից կա։ Այսինքն գիտեք ինչ, այդպես ուղղակի խոսելով կամ կրթելով բացարձակ ոչ մի, ու տեսնում ենք, որ ոչ մի ռեզուլտատի մենք չենք հասնի։ Դա իհարկե լավ նախաձեռնություն է, ես միայն ողջունում եմ, որ մարդու ձեռը բռնես ու ասես, դու խոզից տարբերվում ես, չի կարելի ստեղ գցել, թքել, ձմերուկի գլեպը թողնել բնության մեջ։ Դա ճիշտ է, բայց համենայն դեպս ես ձեզանից որպես երիտասարդներ, որպես այսպես առողջ ինչ որ մի խումբ սպասում եմ ավելի կտրուկ քայլեր, հա, երբ որ դուք տեսնում եք, որ ոչինչ ասում է անտառը, թեկուս թեղուտի անտառը, երբ որ դուք տեսնում եք, որ բաց, որ ասենք արքելոց է փչանում, հա, դուք պետք է ավելի ակտիվ գործեք, որովհետև ավելի կազմակերպված եք, ավելի ընդլայնված եք, ավելի այսպես կարող եք, չգիտեմ, բազմամարդ եք, հա, ավելի միջազգային եք, դա է կարելի ասել, որովհետև եթե մեր բնապահպաները ասեմ մի 10 օքես, սաղը գիտենք դեմքերով, հա, համ բնապահպաններին գիտենք, համ էլ ոստիկաններին գիտենք, արդեն ոնց որ ծերի աստղեր լինեն, ինձանից շատ են եթերում երևում, ապա դուք ավելի լայն կազմակերպություն ունեք, մենք դեզ ավելին ենք սպասում, հասկանում եք։ Շատ բարի։ Հաուտիցունը ինչ որտեղ նաև դաստիարակությունը նշեցին, որ երեխան գալիս է, դաստիարակվում է, եղել են երեխաներ, ովքեր չեն ուզեցել գան, այսինքն ծնողը բերել է հատուկ այն պատճառով, որ չլսող է, չի ենթարկվող է, չի գիտակցում, որպիսի ձեզ մոտ ուղղվի եւ նման բան կատարվելու, թե բոլորը գալիս են այսպես արդեն սկաուտական այդ մտադրությամբ, որ շատ հետաքրքիր հարց տվեցիք, ինձ համար շատ կարևոր է։ Լավ, ինձ տված հարցերը հետաքրքիր չեն, Անահիտի տված հարցերը հետաքրքիր, շատ լավ։ Լավ, Նինա Խանձի, շատ ենք ունեցել նման դեպքեր, ես ինքս որպես խմբապետ
իմ փորձառության մեջ առնվազն երկու ծնողի առանձնացրել եմ ինչի համար, որովհետև իրենք եկան եւ կոնկրետ ասացին. Ինչ ուզում եք արեք, մենակ թե փոխեք իմ երեխային։ Բոլոր միջոցները ես ընդունելի եմ համարում։ Նոր ես բացատրեցի, որ գիտեք, երբ որ ծնողը միայն հույսը դնում է մի կառույցի վրա, որպեսզի փոփոխվի իր երեխան, արմատապես նման բան չկա։ Մենք որպես հասարակության մի տար, որը փորձում է առողջ դաստիարակել, մեր լուման ենք ներդնում։ Այնպես որ եկեք թեթևի տանք, ուսուսի տանք, հասկանանք, որ սկաուտները իրենց հերթին, դպրոցը իր հերթին, ծնողները իրենց հերթին, շրջապատում ամենակարևոր մի տար մեր հասարակության, եթե միասին դաստիարակ փորձենք մեր լուման ներդնել այդ երեխայի վերափոխման գործում, ուրեմն հաջողություն կունենանք։ Այսինքն ի սկզբանե մենք ծնողին բացատրում ենք, որ մեր շրջանակներում երեխան տեսնելու է լավը, խթանելու ենք երեխայի առողջ ապրելակերպը, սեփական անհատական որակների հայտ գալը, եթե այդուհանդերձ դուք սպասում եք այլ ավելի, չգիտեմ, ինչ արմատական փոփոխություններ, ապա իմացեք, որ այլ ուղակներ եւս կարեւոր են։ Պոպուլիզմը, այսպես ասած, հասարակայնությունը, հա, դա այնքան է վատ բան չի իրական, դա հիմա ասենք վատ է օգտագործվում այդ բառը, հա, բայց դա վատ չէ, եթե դուք մի անգամ երեխեքով մի 10-20 հոգի գեղեցիկ հագնված, գեղեցիկ ձեզման աղջիկներ, տղաներ, որովե կեղտոտ բակ մտնեք, ձեռնոցները հագնեք, հավաքեք եւ հետո այնտեղ պլակատներ թողեք, որ մարդը խոզից տարբերվում է, հասկանու՞մ եք, հանրապետ աշխատանքի մարդ պատուհանից կնայի եւ կամաչի հետո սիգարետը կցիգետին, ոչ թե ուղղակի հավաքվեք եւ դասիարակական աշխատանք, դա էլ է պետք իհարկե, բայց ես երբեք չեմ տեսել սկաուտներին, էլի եմ ասում, եթե բնապահպաններին տեսել եմ սոցիալական կայքերում, հերուստատեսությամբ, փողոցում, ուղղակի մարդիկ գժեր, որոնք որ ասենք սրտացավ են իրենց հայրենիքի եւ շրջապատի նկատմամբ, ապա ձեզ չեմ տեսել, դա է խոսքը, երևի կորեմ։ Չէ, Սերգեյ ջան, բայց կարծում եմ, որ ամեն դեպքում տեսնողներ կլինեն։ Բայց համաձայնվեք, ես ուրեմն այո, հո։ Չէ, այսինքն իսկապես ճշմարտություն կա այն բանի մեջ, որ ոչ միայն սովորեցնենք, այլ նաև կիրառենք, ինչպես նշեցի, գործնականը լինի նաև տեսանելի բոլորի համար։ Այդ դրա խնդիրն է թերևս, ավելի տեսանելի, ավելի PR-ի։ Այո, դա վատ բան չի։ Միանշանակորեն։ Պոպուլիզմը վատ քաղաքական գործ չի համար, հասարակական գործ չի համար, դա շատ կարևոր բան։ Կարող է վարակիչ օրինակն էլ համոմիտ եմ։ Ես ուղղակի զուգահեռաբար նշեցի, որ սկաուտական գործունեության, ամսական գործունեության 1 օրը պարտադիր հանրօգուտ աշխատանք է նվիրվում։ Եթե կուզեք նաև օրինակ բերեմ, օրինակ դարձյալ Արմավիրի կենդանաբուսաբանական այգում կա կենդանաբուսաբանական արգելքի, որտեղ որ սկաուտները պարբերաբար այցելում են, շաբաթօրյակներ են անցկացնում իրենք տարածքում եւ փորձում են իրենց էլի օգտակարությունը բերել, որտեղ առաջին հերթին սոցիալական ծառայություն է սկաուտությունը նաեւ։ Լավ, սկաուտ գրանցվելու համար չնշեցի, գումար հարկավոր է։ Որևիցե գումար հարկավոր չէ, առաջին հերթին անհրաժեշտ է ցանկություն, քանի որ կամավորագրվում է անձը եւ իր կամքով է մուտք գործում կազմակերպության շարքեր, պարզապես, ինչպես յուրաքանչյուր կառույցում, որը որ ենթադրում է որոշակի կարգ ու կանոնի, նաեւ հաստատում յուրաքանչյուր սկաուտ իր անդամավճարն է վճարում, որը շատ սիմվոլիկ, շատ կամ իր գործունեության ընթացքում մի թուղթ է հարկավոր, մի մատիտ է հարկավոր, որպես հա, այսինքն ֆինանսական մեծ խնդիրներ չկան, որ եթե բացարձակապես, օրինակ փոքրիկները վճարում են ընդամենը 200 դրամ իրենց ամսական անդամավճարը, մի քիչ տարիքային բարձր 300, ավելի բարձր ընդամենը 500 դրամ։ Լավ, երբ նշեցիք սկաուտական այդ 4 կետերի մասին, հա, ինչ եք դուք անում ամսվա ընթացքում, կան շատ մարդիկ, ովքեր պարզապես արշավականներ են, բայց նույնպես էլի մտածում են բնության մասին, նույնպես մեկն են արշավներին, նույնպես հավաքվում են միասին, խոսում են։ Կարող են նրանք էլ իրենց համարել սկաուտ, թե ինչով են տարբերվում ձեզնից, հա՞։ Բավականին դարձյալելի հետաքրքիր հարցեր, իրենք եւս հա կարևոր աշխատանք են կատարում, բայց սկաուտական սկաուտներ իրենց անուղղակիորեն կարող են համարել, ուղղակի եթե իրենք սկաուտներ են, ուրեմն ունեն արժեհամակարգ որոշակի, որը որ ենթադրում է հետեւյալը, օրինակ սկաուտի խոսքը նվիրական է, այսինքն միգուցե ինքը որևիցե աշխատանք կատարում է, չէ, բայց իր խոսքին հավատարիմ չէ իր տված խոստմանը, օրինակ կամ սկաուտը մաքուր է մտածումներով, խոսքով եւ գործով, այսինքն մեր սկաուտների մեջ փորձում ենք սերմանել, որ իրենք պետք է իրենց մտածումների, խոսքի եւ գործի մեջ որքան հնարավոր է ճշգրիտ լինեն, այսինքն միգուցե ձեր նշած մարդկանց մեջ
ինչ խոսք լինեն, բայց այդ արժեհամակարգի ամբողջական կրողը ինքն է։ Այսինքն այն կանոններն են, հա, կարելի ասել, որոնք ձեզ առանձնացնում են եւ հաճույքը ինչ ուղի։ Հա, հասարակությունում բազմաթիվ էսպես էլի խնդիրներ եղավ ֆինանսյալ տարի, տրանսպորտի թանկացման այդ ասենք 150 դրամ ակցիան, թոշակ կուտակային թոշակում թոշակի համարմատիկը դրած եւ այլն։ Դուք որևէ որպես հասարակական կազմակերպություն ինչ որ դրսևորում ունեցաք այդ թեմայով, կամ ակում, կամ դեմ, կամ ի պաշտոնական որևիցե հայտարարություն եւ այլն չի եղել, բայց կոնկրետ երեցական տարիքի, ավակ տարիքի անդամները, գիտեմ, որ բավականին ակտիվ մասնակցություն ունեցել կոնկրետ տրանսպորտի թանկացման ժամանակ, երբ որ մոտենում էին իրենք երեխաները եւ թրուցիկներ էին բաժանում, առային, որ պետք չէ գլուխը կրացնել եւ թողել, որ պնդեն ու չտան։ Մեր երեխաները, այսինքն, որպես կազմակերպություն հանդես գալիս։ Կազմակերպության անունից որևիցե բան լինել թերևս։ Ուրեմն դա ավելի է տարքիկ, դա ավելի կհամախմբեր, ավելի բան կլներ, էլի ասենք, որտեղ ասենք, ես գիտեմ կոնկրետ հիմնարկներ, ասենք, որոնք որ այսպես դեմ եկան, ասենք, այդ հարցին, այո, կազմակերպություններ, որոնք որ որպես կազմակերպություն հանդես եկան եւ հաջողության դրա համար ասան, դա դուք էլ ձեր լուման ունեցաք, բարձր, բայց ավելի լավ կլներ, եթե այսպես ավելի ակտիվ լեք որպես կազմակերպություն։ Ձեզ շատ շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Ձեզ նմանապես շատ շնորհակալ ենք եւս։ Երևի վերջին հարցս հենց Արեգին ուղեմ, հա, Արեգ ջան։ Ինչ տվեց, ինչ է տալիս քեզ սկաուտությունը եւ արդյոք կշարունակես, ինչ է փոխել քեզ մեջ։ Եղել են օրենքներ, որ ասենք, առաջ ախտոտում էիր այս տարածքը, բայց հիմա հասկացել ես, որ չի կարելի ախտնել։ Տենց բան չի եղել ուղղակի։ Արեգ։ Չի եղել։ Գայլիկ, ես երեխան կարքի նորմալ ընտանիքից երեխա եմ։ Պարզ է, որ օրինակելի է։ Երբեք ոչինչ չի։ Ոչ մի բան չի ախտոտել, իր ծնողները նորմալ ծնողներ։ Իսկ եղել է, որ քո շրջապատում ինչ որ մեկ ախտոտի եւ դու արդեն կանոնները գիտես, նրան հուշես, որ չի կարելի։ Հա, եղել է։ Եղել է, հետո կրիվ չեն արել քեզ, չեն ասել, դպրոցի կողքը կհավաքվի։ Չէ։ Լավ, համարել եմ։ Բայց գալի ջան, ապրեց գալի։ Չէ, սկաուտներն են կարող որպես աղբ հավաքող։ Մենք դեզանից ավելին ենք սպասում, հա։ Դուք երիտասարդների ինչ որ մի, ասենք, զանգվացեք, ակտիվ զանգվացեք եւ սկաուտի կարգախոսին համաձայն միշտ պատրաստ պետք է լինենք անելու ինչը որ հարկավոր լինի։ Միշտ պատրաստ։ Դե ի՞նչ, շնորհակալություն ձեզ, սիրուն կարելի։ Ձեզ եւս ամենայն բարիք։ Հաճելի զրույց էր եւ հուսանք տարիներ հետո ավելի ավելի մեծ բաների կհասնեք, Սերգեյ, բոլոր հարցերն էլ սպառված կլինեն, լավ ասացի։ Դե ի՞նչ գովաստներ։ Նորից բարի առավոտ։ Ասում եմ, որ ինչ էլ ստեղծի մարդը, նրա գլխավոր նպատակը պատմության մեջ հետք թողելն է։ Իսկ այդ գործում առավել տարածված, փորձված եւ մատչելի տարբերակը կյանքի օրագիրն է։ Մեզ հասած օրագրերից առավել արժեքավոր են Լեոնարդո Դա Վինչի, Ալբերտ Էյնշտեյնի, Ֆրիդա Կալոյի, Մարկ Տվենի եւ այլ հայտնի մարդկանց օրագրերը։ Ահա մենք հիմա տեսնում ենք մեր էկրաններին։ Հազար անգամ ասել ենք, ուրիշի օրագիրները կարդալ բարոյական չի, լավ չի, այդ մարդիկ անձնական ինչ-որ բաներ են գրում, կարծում եք երիտասարդ սաղաշխանը դուրս է գալիս։ Երբ մարդը արդեն հանճարեղ է եւ էլ չկա, մեզ համար դա ինչ-որ բան է։ Մարդի նամակներն են, որ կարդում են, մեծ ամաչում ավելի անգամ ինստիտուտում ասում է, որ մարդը մարդի նամակները ինչի է կարդում, մարդը նամակները իր, ասենք, Պարզվում է, որ մարդիկ օրագրին սկսել են իրենց մտքերն ու հույզերը վստահել այն ժամանակներից ի վեր, երբ սկսել են նկարել, հետո արդեն գրել։ Կարելի է ասել, որ կյանքի օրագիրը ինքնավերլուծության յուրատեսակ միջոց է, որին դարեր ի վեր դիմել եւ դիմում են համարձակ եւ ասելիք ունեցող մարդիկ։ Կյանքի օրագիր, այսպես դարձված, որ ռաբիզ երկից ինչ որ միածը գտնվածի դիշը։ Այն դրամասին է մեր հաջորդ տեսանյութը։ Դիտենք։ Առաջակամ ճիշտ ասած շատ շուտ եմ սկսել օրագիր պահել, դեռ երևի 13 տարեկան էի։ Շատ սիրում տետր նվեր ստացա, որ կողպեքով էր, դա արդեն ենթադրում էր, որ պետք է մեջը այնպեսի բաներ լինեն, որ թաքուն պահեն։ Հետո այդ վերածվեց ինչ որ բանաստեղծությունների տետրի, ես սկսեցի ստեղծագործել։ Հավանաբար մեզանից շատերն են ունեցել կամ հիմա էլ ունեն կյանքի օրագիր։ Մեր թաքուն ցանկությունները, երազանքները եւ այն ամենը, ինչի մասին ոչ ոքի չենք ցանկանում պատմել, կյանքի օրագրին ենք հանձնում։ Մարդիկ, ովքեր որ ունեն կյանքի օրագիր, թերևս զրուցակիցներ քիչ ունեն։
Այստեղ դու կարող ես չձգտել ավելի լավը Երևան։ Քեզ ոչ ոք չի քննադատի քո ոչ մի ցանկության կամ մտքի համար։ Դու մենակ ես ու լիովին անկեղծ ինքդ քեզ հետ։ Ես ծանրույթից զսվում եմ, դասերից զսվում եմ, մանավանդ պատմությունը ներվերիս ազդումը։ Այսօր նշանի կոնֆետ եմ դրել բարձիս տակ ու շատ պարզ տեսել եմ, ուղղակի հիվանդ եմ, կարմիր ախտամ ընկել, շատ թույլ եմ, չեմ կարողանում տառերը գրել։ Այսօր լավ եմ, երևի կարմիր ախտ չէր, ալերգիա էր, անցավ։ Մարդիկ կա, որոնք պարզապես ամեն օր ուզում են, որոշակի իրադարձություններ են լինում, անպայման ուզում են կիսվել։ Այն կարծես թե հայելի է հանդիսանում իրենց համար, եւ մարդիկ կարողանում են իրենց տեսնել այդ հայլում մեջ։ Երբեմն քո գաղտնիքները կարող են դառնալ ուրիշի սեփականությունը, եթե կյանքի օրագիրը ուրիշի ձեռքն ընկնի, բայց դրանից խուսափելու համար մենք մեր մեթոդներն ունենք։ Ով այս տետրը գողանա, զույգ աչքով թող քորանա։ Տետրի սկզում գրված այս անեծքը որքանով էր յետպահում այն կարդալու մտքից, դժվար է ասել։ Հարապես թափին չեմ պահել, միշտ սեղանից դրված էր սաղ տետրերի մեջ, այդ ավելի ոչ մեկի մոտ հետաքրություն չէր առաջանում բացել ու կարդալ, թե ինչ է սրա մեջ։ Խորդ կտան, որ չունենան կյանքի օրագիր, մարդը անընդհատ նշումներ կատարելով և իր վերլուծելով ինքն իր գործողությունները, ինքն իր վարքը, մնում են նույն տեղում, ինքը չի ունենում զարգացում։ Եվ իսկապես, ինչքան էլ կյանքի օրագիրը քեզ համար ինքնաարտահայտվելու միջոց լինի, ինչքան էլ դու արժևորես այն, այնուամենայնիվ կենթանի շփումը իրական մարդկանց հետ ավելի օգտակար է եւ հետաքրքիր։ Ի վերջո, կյանքի օրագիրը մի օր կվերջանա կամ այն կկորցնես, իսկ իրական ընկերներն ամբողջ կյանքի համար են։ Լիլիթ Սարգսյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Մոտ 10 տարի առաջ հայկական թատերաբեմում հայտնվեց նոր անուն Միմ ստուդիո։ Թատերախումբն ունի 3 դերասան՝ Արա Հարությունյան, Հայկ Իսրայելյան և Հովհանես Հաջինյան։ Այս անունները հնչել են բազմաթիվ բեմերում, նրանք պարային մի շարք փառատոների դափնեկիրներ ու մրցանակակիրներ են, ունեն համերգային մեծ կենսագրություն։ Հիմա մի փոքրիկ տեսաշար դիտենք, այնուհետև մեր հյուրը Արա Հարությունյանն է, կզրուցենք նրա հետ։ Մեզ մոտ բարձր տրամադրություն է, որովհետև հյուրն արդեն տաղաբարում է։ Բարի առավոտ, Արա, Արա Հարությունյանն է մեր հյուրը, ինչպես արդեն նշեցի։ Այնքան էպես պայծառ մարդ, ընդհանրապես գիտեք ինչ, մնջախաղի եւ միմերի հետ խոսելուց եթերը շատ ծանր է գնում, որովհետև դուք ուրբաթափ ես։ Նրանք ամեն ինչ ասում են իրենց։ Այո, ամեն շարժումով եք ասում, բայց դե մեր հերոսատու պետք է լսի, ասենք, ամեն դեպքում ամեն դեպքում պետք է խոսեն։ Այո, ամեն դեպքում ուզած չուզած պետք է մի փոքր զավզականանք։ Այո, եւ պարտադրված իհարկե բաներ չեմ սիրում, բայց մասնագիտությունը ընդամենը իհարկե սա մոտենում եմ որպես մասնագիտություն, թե չէ առօրյա կյանքում պատկերացնում ես չխոսենք Սերգեյ։ Չխոսենք դրակես, չէ՞։ Սենց նստենք ու լռենք։ Չնայած կա տես բան, որ կա տես բան, որ օգտակար լինելու դեպքում չեմ խոսում։ Ահա։ Լավ, շատ լավ։ Լավ, մոտ 10 տարի դուք արդեն բեմում եք, ինչպես նշեցինք, եւ հետաքրքիր է, ո՞րն է ամենամեծ ձեռքբերումը ձեզ համար։ Այն ճանապարհը, որ ապրելուս ընթացքում, ասենք, գալիս եմ ու հասկանում եմ, հետո էլի պետք է հասկանամ, ես չեմ դրում ինչ որ մի բան, որ վերջ լինի։ Դա անընդհատ լինելու է։ Եվ մեծ ձեռքբերումը կարծում եմ նաեւ, որ ընկերները ձեռք բերում, շփվում ես տարբեր տեսակի մտածողության ձևերի տեր մարդկանց հետ, փորձում ես ինքդ նմանվել ավելի բարին, լավին, չնկատես այն ոչ առողջ մասը, հա, իմ կարծիքով ամենամեծ ձեռք բերումը, որ կյանքի հանդեպ լցվես սիրով։
Ara, e chima șat de cum e tasarnere, uzumen, dar n-al terasan, vor fete, inci vor hești ce ana apare, ce bați fel. Bolor, dar men terasan, mă stac cu serial neri. Păi, țar orina, ies, ies orina, ies. Da, ies, dar ți-a terasan, ima, nică, am vum, cum are în vasta cum. Mi ar vest între ele, ci de mângea ha între ele, instrument au aveli barcea în apare, vor fete, mi bam vor de arhaia asta numai canel, hait ni cer, mi bam vor, amende cum, om se rea în canel, la ce inva ce ar vi lin ce aveli sau vrea ca îndep cum aveli ește va cear, ai între ele ai barcea în apare, nici nu ori vie, avin ce ți-ți dătăți. Întâlnă pe masne ghiduțiun între luți, ent aricum iete linuma mart vor ci cohnăroșfum, ce an apare, gânum, gânumba, mechel, հասկանում ես որ էս է իրանը կթափ, հա? Թե չէ տենց կոնկրետ հստակ մի օրում չի որոշում, որ ես պետք է սենց բանանեմ։ Իհարկե սիրով չեմ հիմա վերաբերվում, որտեվ ավելի լավ է սիրով վերաբերվել մարդկանց, ոչ թե մասնագիտության։ Այ ասենք օրինակ ես ունեմ եղբոր նկար, ես այդ նկարը չեմ սիրում, հա, ես ի՞նչն եմ սիրում։ Ասենք եղբոր, եղբոր։ Նման մի բան ասա։ Հիմա մասնագիտությունը ինչքան էլ որ այսօր դժվար է գումար վաստակելը այս մասնագիտությամբ, ամեն դեպքում պետք է մարդ մտածի, թե ինքը կարողությունների ինչ տեր է, հա, որպես փեշակ նայի, ասենք, եթե որպես փեշակ ձեր մասնագիտությունը թույլ տուր անայտի հետ չհամաձայնվել, որ ավելի դժվար է, ավելի բան է, ոչ Եվրոպայում եւ ընդհանրապես Ամերիկայում էլ տեսել ես, կա Art Street, street art, այսինքն փողոցում, հա, երբ որ մարդիկ փողոցում կարող են ինքնաարտահայտվել եւ արցան կանգնելուց բռնած, հա, ասենք դու շատ լավ կիմանաս դա ինչ է, վերջերս բրեյքդանսով, ինչ որ այսպես փոքր պերֆորմանսներով ներկայացնելով մարդիկ վաստակում ու վատ չեն վաստակում, նմանատիպ, ասենք փառատոններ կլինեն կամ չգիտեմ, ուղղակի ակցիաներ կլինեն, ասենք մասնակցել ես արտ երկրում, թե միայն ստեղ ես ինքնարտահայտվել։ Չէ, փառատոնների մասնակցել եմ։ Բայց երբեք չի, ասենք, եղա, ասենք գնացիր Ամերիկա փառատոն, հետո որոշես Հոլիվուդում կանգնես, ասենք, եւ լայֆ ինչու համերգ չեմ արել տենց բան։ Ինչու՞։ Պոլ Մակարտի կանին դու չէ՞։ Չէ, ուզում էի ավելի շատ այնտեղ հանգստանայի, ասենք օրինակ, հա, քան ստե գնայի ու աշխատեի։ Ինչքան, այսպես ասած, ինքնաբավ դերասաններ ունենք, որ ասենք հասնում է ստեղից Եվրոպա եւ կարող է փողոցում կանգնել, հետիպես ժամում 200 եվրո փող աշխատի, բայց ինքնա ուզում է հանգստանալ։ Հա, գումարել են աշխատման։ Բայց ինչ են անում, բող ենք ինչ է։ Դե մարդուր եմ նենքան վաստակելա, որ ուզում էր աշխատել։ Չէ, ուզում եմ ասեմ, որ եթե գնում եմ նպատակը սենա, որ գնամ մասնակցեմ փառատոնին, հետո դուրս դրանից դուրս, նախ եւ առաջ մտկովս էլ չի անցել, Սերգեյ ջան, չեմ մտածել դրա մասին։ Լա, ես երբեւե չեմ մտկովս անցել, չի ամբողջ հավաքես գնաց Եվրոպա, Փարիզ, ասենք աշխատես։ Փողոցում աշխատես, փող աշխատես։ Հա, եթե լինի, հա, գնամ, բայց եթե լինի, չի լինի, պետք է տոմսը գնա։ Չէ, ես տենց չեմ սիրում գնալ ու ինչ որ տենց մի բան, որ պատահական տես բաներ չեմ սիրում։ Տես բաներ չեմ սիրում։ Ավելի եսպես կոնկրետ։ Ավելի նախընտրում եմ իմանամ ինչ եմ անելու եւ ինչն է դրա օգտակարությունը լինելու։ Օգտակարությունը փողը ինչ պիտի լինի։ Համել ասենք օտար հանդիսատեսը, որը որ գնա, ինչպես եք դուք բրեյքդանս սարում, ինչպես եք դուք մի մայն որևէ ասենք էթյուդներ անում։ Ճիշտ ասած, ես մի քիչ այդ երևի չգիտեմ տարիքային առումով ասեմ թե ինչ, բայց ամեն դեպքում հիմա արդեն այդքան չեմ ձգտում։ Ինչ որ տարիքային առումով ունենց ասացի ոնց որ ասենք 40 տարեկան Մարսոյի համապատասխան 40 տարեկան Մարսել Մարսոյին արի չհիշենք, արի հիշենք մեր Լիանի Դինգի Բարյանին, հիշենք, որ շատ լավ վարպետ է ինձ համար ինքը, ավելի ես կոնկրետ այդտեղ եմ մանեկել ու տեսել եմ ինձ համար իրան որպես ավելի մասնագիտական առումով ուսուցիչ։ Հետաքրիր բաներ, կլոուններ, իհարկե շատ, շատ հետաքրիր արտիստներ, հա։ Լավ, եկեք անդրադառնանք։ Բայց նա աշխատում էր խորթային միության օրոք, ստանում էր դոտացիոն, բավականին բարձր աշխատավարձ, հոնորար։ Սերգեյ ջան, արի իր փողերը չաշեն, այդպես արի մեր մասին մտածեք։ Այլ կերպ էր մտածում։ Դու որ պիտի արդեն այլ կերպ մտածեիր, որովհետև պետությունը որպես ասենք չկա, իմա ասենք պետությունը չի զբաղվում նման, ասենք դատարկ հարցերով, արվեստ ֆինանսավորելով, հա, արվեստը կարծում եմ յուրաքանչյուր մարդու մեջ էլ կա, եթե ինքը սիրում է գեղեցիկը, լավը, բարին, ուրեմն գնալու այդ ճանապարով, հո ինքը չի գնալու նրա համար, որ իրան նայեն, ես իմ մտը ծափարեն կամ բարձրացնեն, քեզ հետ համաձայն եմ, բայց քո ժանրը, այ իմ ժանրը չի, այնքան էլ չի, հասկանում ես, այո, ոնց կոկրես քո ժանրը, նա
ոչ միայն չի բացառում, այլ նաև ընդունում է այն հանդիսատեսը, որով որ փողոցում է, որով որ իմպրովիզացիոն է, ես երբեք չեմ հասկանա այն դերասանին, ով ասում է ինձ հանդիսատես հարկավոր չէ, ես նորմալ տանը կարող եմ ինձ համար, ասենք գնա ուրեմն քո տանը արտասանին աշխատում, եթե երաժիշտ էլ կարող է վերցնել իր գործիք ու փողոցում գումար վաստակել, ու դա ասենք նույն Մոսկվայում է, Փարիզում է շատ ընդունված բան է, բալկան հայտնի և լավ մարդիկ են, լավ արվեստագետներ են դանում, դուք էլ կարող էիք անել, թե ինչու՞ չեք անում, դա հարց է։ Դե աշխատում եմ հիմա, ասենք այդ չափի մեջ պատկերացնում եմ ինձ, ասենք եթե հանկարծ, իհարկե Աստված չանի, որ ես այդ կարգավիճակում գտնվեմ, պետք է ստիպված դուրս գամ և աշխատեմ։ Լավ, մեկ այլ բան է կա, հիմա շատ-շատերը դասավանդում են, ամենուր ստեղծում են խմբակներ, որտեղ դասավանդում են, ասենք պարողը ավարտել է պարարվեստի ուսումնարանը, մեկ էլ արդեն իր խմբակն է բացում, դասավանդում է, չգիտեմ, դերասանը ավարտեց թատրականը, արդեն դերասանի վարպետություն է դասավանդում, դու Արայիկ ջան, ունես քո խումբը, որտեղ դասավանդում ես այն, ինչով դու զբաղվում ես։ Ես հիմա աշխատում եմ թատրական ինստիտուտում, այնտեղ եմ դասավանդում, Սամսոն Ստեփանյանի կուրսում ասիստենտ եմ եւ նաեւ կողքիցելի կուրսերում տենց դասավանդում եմ։ Իսկ շատ շատերն են ցանկացողները, ովքեր տեսնում են այն, ինչով դու զբաղվում ես, ուզում են շարունակել։ Իմ աչքին տենց չի երևում, շատ են, քիչ են, այնքան են, ինչքան որ կան։ Ուղղակի կան մարդիկ, ովքեր ուզում են անեն դա, եւ կան մարդիկ, ովքեր չեն ուզում։ Հիմա իրանց նպատակը ինչն է, ասենք, իրանք եթե մարդ ուզում է միանգամից ամեն ինչին հասնի, հա, ինքը չի կարա, դա փուլեր է, պետք է ինքը հանգիստ գնա, բայց ամենակարևոր բանը այդ մարդու համար ինքն է կարևորում, որտեղ ես իրա փոխարեն չեմ կարա ասեմ, սա ավելի կարևոր է։ Այդ առումով ես ասենք աշխատում եմ ինքս ինձ հետ էլ տենց շուրջում, ասենք, հա, որ մտկով ասենք մեկ-մեկ տենց գնում եմ, ասում եմ, կներես Սերգեյ ջան, հիմա կպատասխանեմ, ասում եմ, ավելի լավ է հանգիստ ես հասկանամ ինչ է ինձ պետք, քան ստես շտապեմ ընգնեմ այս կամու փոթորիկի մեջ ու չհասկանամ, չկողմնորոշվեմ, որ կողմ են ինձ տանում, ովա տանում, հա, տանողն ովա։ Հիմա ինչ վերաբերվում է ծխողներին, իհարկե կան ծխողներ, ո՞նց են կարողանում ասենք պարապել, եթե ես ծխում եմ, բա ո՞նց կարող պարապել, բայց չի խանգարում, դա խանգարում է, շատ վատ բան է, բայց ես չեմ կարա ոչ մեկին խորտա, որտեվ ես ինքս եմ ծխում։ Դա բարձր է, բարձր։ Բայց ես երբեք չէի կարծել, որովհետև ինքը բավականին պատրաստած մարմինն է, բավականը։ Ուղղակի շատ զգաստ եմ տալիս ասել Սերգեյ ջան։ Շուտ կբեռնես։ Լավ չի։ Ես հիշում եմ, երբ մենք թատրական ինստիտուտում անցնում էինք մնջախաղի դաս, հենց այդպես դաս ունենք, մեզ մարմնի ամենածայրից, հա, մատներից սկսում էին ասել, թե ինչպես պետք է տիրապտես քո մարմնին։ Կարելի ասել, որ ձեր մասնակցությունը նաև առողջարար է եւ մարդու առողջության վրա լավ է անդրադառնում, այսինքն երբ նա սկսում է ճիշտ վարվել իր մարմնի հետ։ Եթե երեք այդ տեսակի այդ առողջությունը չլինի, մտքի, հոգու եւ մարմնի, չեմ կարծում, որ լիարժեք կլինի մարդ։ Կարծում եմ միտքն էլ է պետք, որ առողջ լինի առաջի հերթին, եթե ես ընտրեի, ես առաջի հերթին կուզեի, որ միտքս առողջ լիներ, հոգիս, նոր հետո մարմնին արդեն կարա դառնայի, բայց մասնագիտական առումով դա էլ է, չէ, ասենք մտնում իմ մասնագիտության մեջ, վերաբերմունքս, ասենք եթե մարմինը չի շարժվում այնպես, որ ճիշտ ասածը, հա, ճակերտների մեջ ճիշտ ասեմ, որ ինքը տեղ հասցնի ասելիքը, ոնց որ ինչպես խոսքն է, հա, խոսքը կարա լինի ասենք տգեղ, չէ, ասենք ինչ որ այն ձևի մեջ, որը վատն է, առողջ չի, այսինքն դիմացինին կարաս վիրավորես կամ չհասցնես տեղ ճիշտ քո խոսքը, օգտակար չլինի, նույնը մարմնի ասենք լեզուն է, ինքը կարա անենց շարժվի, որ ասենք այդ կերպարն է ստեղծում, ասենք այդ կերպարին համապատասխան լինի, որպեսզի հասցնես տեղ, հիմա թե երաժշտությունը դա կշարժի այն իմպուլսները, ազդակները, որ մենք ստանում ենք, ի՞նչն է շարժում, միտքը, չէ՞, ի վերջո։ Հիմա եթե եղավ առողջ միտքը, պաստորեն առողջության մասին է խոսել։ Ինչո՞վ է տարբերվում մնջախաղը պարից, վերջապես, եթե այդպես է։ Երևի պարի մեջ ավելի շատ կանոնները, գիտեք, բան են, ավելի սահմանափակ են պարինը, հա, որտեղ ինքը ունի կոնկրետ խորեոգրաֆիա, իսկ մնջախաղը ավելի ազատ է, չէ՞, աչքերը քաներ ա, դա հետո չէ, ավելի ազատ է, տենց է, չէ, ուղղակի Վարդուհին Պարուհի է, բարի մեջ էլ կարող ես ազատ լինել, ուղղակի դուք ասում եք, եթե կարող ես, իհարկե չէ, ամանձայնի քեզ հետ այնտեղ ավելի մի քիչ խորքային բաներ կա, իհարկե ես չեմ ուզում ասել, որ
լիարժեք տիրապետում եմ պարային մտածողությանը, բայց ցանոթ եմ գիտեմ։ Տարբեր մտածողություններ են ստերեոթիպին։ Լավ, երբ ես ընտրում եմ դերասանի վարպետություն, չգիտեմ, կային շատ նախապատմություն, հա, որ ես հետևում եի կան դերասաններ, թատրոնի պատմություն, որը դու, այսինքն ճանաչում ես անցյալը եւ կարողանում ես ապագա կառուցել։ Դուք ինչից եք ոգեշնչվել, բացի Ենգեբարանից ով կրկեսի թատրոնից էր, հա։ Տարբեր բաներից կարելի է ոգեշնչվել, երաժշտությունից, ասենք օրինակ, չգիտեմ, տարբեր տեսակի արտիստներից, հա, այն ազդակներից, ինչ որ քեզ, ասենք, դուր է գալի, ուզում ես վերցնես ու շարժում ա քեզ։ Իմ համար շատ կարևոր է, որ այն, ինչ որ ես անում եմ, գոնե, ասենք, ասեմ, հա, իմ երեխաները, որ տանը նայեն, ասենք, դա իրանց մի փոքր ուղակի բան տա, էլի սթափություն տա։ Չնայած ցավոք մեր մասնակցության մեջ գրեթե անհնար է սթափության, ասենք, բերել հանդիսատեսին, որովհետև մենք ինքներս երբեմն կարող ենք մեզ բռնացնել, որ սթափ չենք։ Չեմ նախանձում, շնորհակալություն քեզ հյուրընկալու համար, չեմ նախանձում իմ երեխաներին, որովհետև այն ամենը, ինչ ես տարիներ շարունակում եմ, համ հեռուստատեսությամբ, համ YouTube-ում, համ բեմի վրա, ուղղակի այլանդակություն է։ Էն շատ է լավ papa է, միջում ենք հավաստով։ Ժամանակը եկավ, շնորհակալություն հայտնենք մեր հովանավորից։ Այո, մեր հաղորդման հավատարիմ հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ անակնկալակցիաները շարունակական են։ Բժշկական խորհրդատվություն, ողնաշարի, վահանաձև գեղձի եւ ճիճվակրության հետազոտություն միանգամայն անվճար։ Այստեղ կարող եք կատարել բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում գեր ժամանակակից սարքավորումներով, ինչպես նաեւ 4D սոնոգրաֆիա եւ սրտի էխոկարդիոգրամա։ Զանգահարեք, հետազոտվեք եւ առողջ ապրեք։ Դելտա Կլինիկ, հեռախոս 500 560։ Ուրա, շնորհակալ ենք։ Քանի որ իմ կողքին նստած է մի հրաշալիք, ես ուզում եմ խոսենք աշխարհի հրաշալիքների մասին։ Վերջապես մի դա։ Աշխարհի ամենագեղեցիկ փողոցը գտնվում է բրազիլիական Պորտո Ալեգրի քաղաքում։ Կանաչ թունել հիշեցնող փողոցի 2 մայթերում տնկված է 100-ից ավելի ծառ։ Այդքան խոսում է ծառատունկերից, մենք մտածում ենք, թե ինչ գեղեցիկ փողոց է, նայ ամբողջությամբ ծառեր է։ Ինչ սիրուն է, լավա մերոն ձեռը չինգ է, սախը կտրեն, բուտկա կդնեն, խալուտ կսարքեն, չէ՞։ Բենզալցակայան, այո։ Տեղաբնակները պատմում են, որ դրանք ավելի քան 80 տարեկան են, Սերգեյ ջան։ Այո, մենք էլ ունենք Աբովյան փողոցի վրա ունենք մոտավորապես 70 տարեկան շատ գեղեցիկ խաղողի վազեր։ Այդ սախ կտրեցին եւ սարքեցին խանութները, դա խանութները հանեցին, մնա 4 ցավակ փողոց։ Ցավոք։ Իսկ աշխարհի ամենաթեժ փողոցը Բոլդուինը գտնվում է Նոր Զելանդիայում։ 359 մետր ձգվող փողոցի թեքության անկյունը 40 աստիճան է, տեսնում ենք այն մեր էկրաններին։ Ահա։ Այն շատ անհարմար է տեղաշարժվելու համար, փոխարենը ստիպում է ամեն օր մարզվել, ինձ թվում է ձմռանը լավ կլիներ, եթե ընդդեմ լիներ սահնակ քշելու համար։ Այդպիսի մի փողոց կա նաև Թիֆլիսում, գիտես, այս Թիֆլիսում տեսել եմ, ինձ կենտրոնում, այդպես շատ բարձր դիք է, ոչ մի չէ։ Բայց 40 աստիճան թեքությունը ամենա։ Երևի ավելել, գիտես, մարդիկ հազվում են բարձանում եւ ոչ բոլոր մեքենաներն են կարողանում մագլսեին այդ սարի վրա։ Այնտեղ երևի փորձում են մարդկանց այդպես չէ՞։ Կարաս այդ փողոցը բարձրանաս մի բոտով։ Այո, կարո՞ղ։ Աշխարհի ամենալայն փողոցը գտնվում է Բուենոս Այրեսում։ Փողոցի երկարությունը 1 կիլոմետր է, իսկ լայնությունը 110 մետր, ինչի շնորհիվ յուրաքանչյուր ուղությամբ իրականացվում է երթևեկության 6 գոտիներ։ Փողոցն անցնելու համար հետիոտներին պետք է մի քանի րոպե կամ լուսացույցի 3 կանաչ ազդանշան, ինձ թվում է արդեն շատերը չեն էլ անցնի այդ փողոցը։ Աստված ջան, եթե 6-7 գծի վրա եղար, մեկ էլ վայ, պետք է աչքեր։ Դա մի բան չի, չէ՞։ Բանցնել, ասենք, խանութը այն մյուս կողմը պիտի անցնես։ Ոնց էլ մարդիկ ընդ էլ Բուենոս Այրեսում ապրում։ Իսկ Սան Ֆրանցիսկոյում գտնվում է աշխարհի ամենավոլորապտույտ փողոցը։ Բոլորաններ են հանդիպում յուրաքանչյուր 400 մետրում, տեսնում ենք այն մեր էկրանային, շատ գեղեցիկ է։ Փողոցում շարժումը միակողմանի է, իսկ թույլատրելի արագությունը մինչև 8 կիլոմետր ժամարագություն։ Ժամարագության, այո, եւ եթե այո, այդպես ասենք, կարող է մարդու գլուխը պտտվել, չի՞։ Իսկ մենք միշտ ասում ենք Սպիտակի Պերևալներ, Դիլիջանի։ Նա ինչ գեղեցիկ ոլորան։ Տեսեք հլը, այ ոլորաններ եմ ասել, աշխարհը չունի այսպես ասած, այո։ Շատ գեղեցիկ է, շնորհակալ ենք։ Հաջորդը Հոնկոնգում է, աշխարհի ամենաթանկ փողոցն է։ Այնտեղ 1 քառակուսի մետրը արժե 25,000 եվրո։
Ai kez ban. Mer Hüseyin pogotayım çenere. Anas ganere khren vor. Իսկ ամենա աստղային փողոցները հավանաբար գտնվում են Հոլիվուդում, որը կոչվում է նաև կինոմոլորակ։ Կարծում եմ դու այնտեղ եղել ես, իսկ ինձ դեռ բաց չի։ Այո, չի եղել որ, այնտեղ ապրում եմ։ Լավն է, բայց իրոք հետաքրքիր է աստղերը։ Բավականին կեղտոտ փողոց է, ասեմ, որ միայն Կոդակ թատրոնի, ասենք, մոտ է, որ մաքուր է, այնտեղ ինչ-որ ակցիաներ են լինում, մարդիկ փողոցում, այսպես ինչ-որ։ Հաստատ միայն մեզ մոտ չէ, որ փողոցները կեղտոտ են։ Այո, իսկ մնացածը բավական անշուք եւ բավականին։ Աշխարհի ամենաշքեղ փողոցներում են գտնվում նաև ամենաշքեղ հյուրանոցները, որոնց էլ առաջարկում ենք ծանոթանալ մեր հաջորդ տեսանյութում։ Այո, ծանոթանանք մեր հաջորդ տեսանյութում։ Ապա ռոմանտիկ երեկոներ, խելացնոր գիշերներ, գերշքեղ կյանք եւ այդ ամենը անհավատալի գումարներով։ Աշխարհի ամենաամենա հյուրանոցները հաջորդի։ Այստեղ կա ամեն լավագույնը, ինչ կարող է աշխարհն առաջարկել։ Գերազանցելով 5 աստղանի դասակարգը, Դուբայի Բուրջ ալ Արաբն առաջինն էր աշխարհում, որ դասակարգվեց որպես 7 աստղանի հյուրանոց։ Դուբայի խորհրդանիշը համարվող 321 մետր բարձրության հսկա այս առագաստը կառուցվել է 1994-ից 1998 թվականներին արհեստական կղզու վրա։ Ունի 202 հյուրանոցային համար, որոնցից ամենամեծը գրավում է 780 քառակուսի մետր տարածք։ Դրանք բոլորն էլ հագեցած են նորագույն տեխնիկայով ու հնարավոր բոլոր հարմարություններով։ Հյուրանոցի ինտերիերի մոտ 8000 քառակուսի մետրը պատված է 22 կարատանոց ոսկով։ Հյուրանոցում անցկացրած յուրաքանչյուր օրվա դիմաց հյուրից գանձվում է 1500-ից մինչև $25,000։ Արևելքի ճոխությունն ու ես ժամանակակից տեխնոլոգիաները ոսկյա, բյուրեղյա, մարմարե եւ մարգարտե ինտերիերում։ Ահա թե ինչու է աշխարհում ամենաշքեղը համարվում Էմիրությունների պալատ կոչվող 7 աստղանի լյուքս դասի հյուրանոցը։ Գտնվում է Աբու Դաբիում։ Հյուրանոցը կառուցվել է 2005 թվականի նոեմբերին Աբու Դաբիի կառավարության պատվերով։ Կառուցման համար ծախսվել է 6 միլիարդ ԱՄՆ դոլար։ Հյուրանոցը տեղակայված է 1.3 կիլոմետր ձգվող մասնավոր լողափին եւ շրջապատված 85 հեկտար այգիներով, ունի 114 մեծ ու փոքր գմբեթներ, մինչև 80 մետր բարձրությամբ։ Էմիրությունների պալատն ունի ավելի քան 400 հիասքանչ համարներ, ռեստորաններ, գիտաժողովների 40 սրահ, սպա կենտրոններ, թենիսի կորտեր, 2 լողավազան, լավագույնը արքայական վայելքների համար։ Հոթել Պունդա Գրանդեն աշխարհի ամենափոքրիկ հյուրանոցն է եւ նույնիսկ գրանցվել է Գինեսի ռեկորդների գրքում։ Գտնվում է Կանարյան կղզիների ամենափոքրիկ կղզյակում Էլ Հիերոյում։ Էկզոտիկ բնությունն ու ռոմանտիկ պայմաններն աշխարհի տարբեր անկյուններից այստեղ են կանչում սիրահար զույգերի։ Հյուրանոցում չկան ոչ ինտերնետ, ոչ հեռախոս, ոչ ռադիո կամ հեռուստացույց։ Ինքնատիպ դիզայնով փոքրիկ ճաշարան, երկտեղանի 4 սենյակ եւ արտասովոր հանգստություն։ Լաս Վեգասում է գտնվում աշխարհի ամենաթանկ հյուրանոցը՝ Palms Casino Resort-ը, որտեղ մեկ գիշերվա դիմաց գանձվում է մինչև $40,000։ Վարձակալված երկհարկանի համարներում կան մարզասրահ, լողավազան, սպա սպասարկման սրահ, բար եւ այլն։ Հյուրանոցի սեփականատերը նման մեկ համարի կառուցման համար ծախսել է $10,000,000։ Palms Casino Resort-ն ունի 653 սենյակ ու համար, 8800 քառակուսի մետր տարածք զբաղեցնող խաղասրահներ, ձայնագրման ստուդիա, ռեստորաններ եւ համերգասրահներ։ Համալիրը գործում է 2001 թվականի նոեմբերից։ Maria Bay Sands Սինգապուրյան հյուրանոցը համարձակորեն կարելի է կոչել աշխարհի ամենաթանկարժեք հյուրանոց։ Maria Bay Sands Հոյակերտ հյուրանոցի կառուցման համար ծախսվել է ընդամենը $5.7 միլիարդ։ Իրականում այս Հոյակերտ համալիրը ներառում է 2561 հյուրանոցային համար, խանութներ, 250 գիտաժողովների սրահ, 2 թատրոն, ֆիտնես ակումբներ, սահադաշտ եւ իհարկե խաղատուն։ Սակայն Maria Bay Sands համալիրի ամենագրավիչ մասը 55 հարկանի 3 աշտարակների տանիքին գտնվող հսկայական լողավազանն է։ Բացի լողավազանից տանիքին կան նաև այգիներ, որոնք նախագծողները կառուցել են կյանքի կոչելով Շամիրամի կախովի այգիները։ Հյուրանոց նորական ընդունում է 70,000 այցելու, իսկ տարեկան եկամուտը գերազանցում է $1 միլիարդ։ Ահա այսպիսի գերշքեղ հյուրանոցներ։ Թատրոնից, սկաուտներից եւ շքեղ հյուրանոցներից
ասենք նաև մեր ամփոփման ու մեր փոքր տխուր ավարտենք մեր եթերը։ Քանի որ թե կայքերից թե լրատվությունից արդեն տեղյակ ենք, որ հունվարի 19-ին լույս 20-ի գիշերը ցավոք ծրտի բռնկված փորձահրաձգության արդյունքում հակառակորդի կողմից ստացած հրազենային վիրավորումից մարտական դիրքում իր առջև դրված խնդիրը արիաբար կատարելու ժամանակ զոհվել է կրտսեր սերժանտ Արմեն Լևոնի Հովանիսյանը։ Շանթ հերուսանկերության ամբողջ անձնակազմից մեր խորին ցավակցությունը ծնողներին եւ բոլոր մեր զոհված երեխեքի համար։ Ոսպես կիսում ենք նրանց հետ այս ծանր կործանվիշտը եւ խոնարհվում ենք նրա հերոսական արարքի առաջ։ Հաջողություն։